Հարգելի պատգամավորդներ, խնդրում ենք զբաղեցնել տեղերը։ Նիստը սկսվում է։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ինչպես բոլոր մեր նիստերին այս օրերին սկսենք լռության րոպեից։ Կառավարության նախաձեռնությամբ այսօր հրավիրվել է ազգային ժողովի արտահերտնիստ նախաձեռնողի սահմանած օրակարգով, օրակարգը բաժանված է, խնդրում եմ տեղադրել քարտեր և գրանցվել, գրանցում։ Ուսուցիչ պատգամավոր է գրանցվել, կարող ենք սկսել մեր աշխատանքները, քվորում կա։ Կառավարություն ներկայացրել է ազգային ժողովի արտահերտ նիստի օրակարգային հարցերի քննարկման հատուկ ընթացակարգի մասին ազգային ժողովի որոշման նախագիծ, որով առաջարկում է նախագծերի երկրորդ ընթերցումը կազմակերպել առաջին ընթերցումը դրանց ընդունումից հետո 24 ժամվա ընթացքում։ Նախագիծը պետք է քննարկենք, այնուհետև քվեարկենք։ Նախագիծը ներկայացնելու համար ձայնը տրվում է արտադրության նախարար Ռուստամ Բադասյանին։ Շնորհակալություն ազգային ժողովի մեծ արգո նախագահ, հարգելի նախագահություն, հարգելի պատգամավորներ։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը ազգային ժողովին առաջարկել է հոկտեմբերի 9-ին գումարել արտահերտ նիստ, որի օրակարգում ներառված է երկու հարց։ Համաձայն ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 43-րդ հոդվածի առաջին մասի ձեզ եմ ներկայացնում 2020 թվականի հոկտեմբերի 9-ին գումարված ազգային ժողովի արտահերտ նիստի օրակարգային հարցերի քննարկման հատուկ ընթացակարգի մասին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի որոշման նախագիծը։ Առաջարկվում է հոկտեմբերի 9-ին գումարած արտահերտ նիստի օրակարգային երկու հարցի երկրորդ ընթերցմամբ քննարկումը կազմակերպել առաջին ընթերցմամբ դրանց ընդունումից հետո 24 ժամվա ընթացքում։ Այժմ անդրադառնամ նախագծերի հրատապության հիմնավորմանը։ Առաջինը, ինչպես գիտեք, կառավարության 20 թվականի սեպտեմբերի 27-ի Հայաստանի Հանրապետությունում ռազմական դրություն հայտարարելու մասին 1586-ն որոշմամբ Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքում հայտարարվել է ռազմական դրություն, սահմանվել են ռազմական դրության ժամանակ կիրառվող միջոցառումները և իրավունքների ու ազատությունների ժամանակավոր սահմանափակումները, ռազմական դրության իրավական ռեժիմն ապահովող միջոցներն ու մարմինները։ Օրենսդրության վերլուծությունից սակայն բխում է, որ ռազմական դրության իրավական ռեժիմի ընթացքում սահմանված միջոցառումների և սահմանափակումների խախտման համար պատասխանության միջոցներ ոչ բոլոր դեպքերում են նախատեսված։ Մինչդեռ նման միջոցների նախատեսումը անհրաժեշտ է, քանի որ դրանց կիրառմամբ հնարավոր կլինի ապահովել ռազմական դրության իրավական ռեժիմի արդյունավետ պահպանությունը։ Երկրորդ հարցով, օրակարգի երկրորդ հարցի մասով, հարկ է նշել հետևյալը. կառավարության 20 թվականի սեպտեմբերի 27-ի Հայաստանի Հանրապետությունում ռազմական դրություն հայտարարվելու մասին 1586-ն որոշմամբ հայտարարվել է պահեստազորի սպայական, ենթասպայական և շարքային կազմի մինչև 55 տարեկան պահեստազորում հաշվարված քաղաքացիների զորահավաքային զորակոչ, ինչպես նաև պատերազմական ժամանակի հաստիկներին կցագրված պահեստազորայինների զորահավաքային զորակոչ, որի կապակցությամբ անհրաժեշտություն է առաջացել փոփոխություններ և լրացումներ կատարել աշխատանքային օրենսգրքում, ուղղված ռազմական դրության հայտարարվելու հանգամանքով պայմանավորված աշխատանքային հարաբերություններում առաջացող մի շարք հարցերի կարգավորմանն ու առավել հստակեցմանը, ինչպես նաև հայրենիքի առջև իրենց պարտքը կատարող անձանց աշխատանքային հարաբերություններով որոշակի երաշխիքներ նախատեսելուն։ Նախագծի ընդունմամբ ակնկալվում է հստակ սահմանել զինվորական հաշվառման պարտականություններ կատարելու, վարժական հավաքների, զինվորական վարժակների, զորավարժությունների մասնակցելու կամ զորահավաքային զինվորական ծառայության զորակոչվելու դեպքում աշխատողի աշխատատեղի պահպանման և ստաժի հաշվարկման երաշխիքը, ինչպես նաև աշխատանքի վարձատրության հավելյալ հնարավորություն նախատեսել։ Նախագծի ընդունման միաժամանակ կապահովի ռազմական դրության հայտարարված լինելու ժամանակահատվածում
պետական եւ տարածքային կառավարման, տեղական ինքնակառավարման մարմինների, կազմակերպությունների, ինչպես նաեւ ռազմական դրության պայմանավորված որևէ ոլորտի պետական կառավարման լիազոր մարմնի կառավարմանն անցած կազմակերպությունների ու հիմնարկների աշխատանքի անխափան իրականացումը հնարավորություն տալով վերջիններիս անհրաժեշտության դեպքում հետ կանչել արձակուրդում գտնվող աշխատողներին առանց վերջիններիս համաձայնությունը նախապես ստանալու։ Նախագծերը ավելի մանրամասն կքննարկվեն ըստ օրակարգի հարցերի։ Շնորհակալություն։ Հարցերի համար հրթագրում։ Տարոն Սիմոնյան, Էդմոն Մարուկյան, դուք էլ եք անում։ Չկան հարցեր, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Պարոն Բարդասյան, մտքերի փոխանակության համար հերթագրում։ Գևորգ Գորգիսյան, հարգելի գործընկերներ, ճիշտն ասած ես որոշ մտավախություններ ունեմ առաջին նախագծի հետ կապված եւ չեմ հասկանում դրա անհրաժեշտությունը։ Ինչպես հասկանում ենք, վերջերս հրապարակված կառավարության որոշմանը սատարող նախագիծ է սա որպես գալիս, բայց խնդիրներ են առաջանում։ Մենք առանձին էլ ունենք փխրուն համերաշխության մտնոլորտ, որ ձևավորվել է։ Եկեք դա պահպանենք ու ոչ մի քայլ չանենք, որ դա խաթարվի որևէ կերպ։ Եկեք նախագծեր չբերենք, որոնք կարող են կասկածներ առաջացնել, որովհետև կարծում եմ ենք թաքցնելու ոչինչ չունենք հանրությունից։ Եվ իհարկե ապատեղեկատվություն տարածելը, սուտ լուրեր տարածելը, պետության դեմ առած քայլերը պիտի պատժվեն, բայց եկեք դա քննադատության մակարդակը արգելելու որոշումներ չկայացնենք, որովհետև դա վատ տեղ է տանում եւ դա կասկածներ է ծնելու մեր հանրության շրջանում։ Ես կարծում եմ, այս նախագիծը ժամանակավրեպ է եւ չարժե նույնիսկ բերել, որովհետև սա իրոք հանրությանը մենք սխալ ուղերձներ կարող ենք հղել այս նախագծով, եւ ես չեմ ուզում նույնիսկ, որ մենք անցնենք նախագծի բովանդակային քննարկման, հասկանալու այնտեղ խնդիրներն ու թերությունները, որովհետև դա կրկին տանի բանավեճերի, որը մեզ այսօր պետք չէ։ Մենք ունենք ձևավորված փխրուն, բայց ունենք համերաշխության մտնոլորտ, եկեք դա պահպանելով գնանք առաջ, թափանցիկ աշխատելով գնանք առաջ, չվախենանք քննադատությունից ու նաև պատմությունից դասեր քաղենք, որովհետև առաջին Արցախյան պատերազմը հաղթելուն մեզ չի խանգարել որևէ քննադատություն, եթե չի օգնել։ Շնորհակալ եմ։ Եզրափակիչ ելույթի իրավունք ունեք, պարոն նախարար։ Շատ լավ, վստահ եմ, քվեարկում ենք որոշման նախագիծը։ Քվեարկության է դրվում 2020 թվականի հոկտեմբերի 9-ին գումարված ազգային ժողովի արտահերտ նիստի օրակարգային հարցերի քննարկման հատուկ ընթացակարգի վերաբերյալ ազգային ժողովի որոշման նախագիծը ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 75.00 որոշումն ընդունվել է։ Այժմ կարող ենք անցնել օրակարգային հարցերի քննարկմանը։ Քննարկում են կառավարության կողմից ներկայացված վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում լրացումներ կատարելու մասին եւ գից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցման ընդունելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող արդարադատության նախարար Ռուստամ Բադասյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, կառավարությունը ինչպես արտակարգ դրության ժամանակահատվածում, այնպես էլ ռազմական դրության ժամանակահատվածում ամբողջությամբ թափանցիկ գործելավոճ ունի, հարությունից ի տարբերություն մեր հակառակորդի որևէ տեղեկատվություն չի թաքցվում, և այս նախագծերի իմաստը որևէ կերպ
հանրության համերաշխությունը խաթարել չէ, այլ ընդհակառակը այդ համերաշխության դեմ ոտնձգող որոշ ուժերի, գործիչների կամ անհատների կեղծ տեղեկությունների տարածումը, խուճապ առաջացնող տեղեկությունների տարածումը եւ ընդհանրական ձևակերպելով հակապետական գործունեությունը կանխարգելելն է։ Ըստ այդմ ձեր քննարկմանն եմ ներկայացնում վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում լրացումներ կատարելու մասին, Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում լրացումներ, Հայաստանի Հանրապետության վարչական դատավարության օրենսգրքում լրացում կատարելու մասին եւ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքում լրացում կատարելու մասին օրենքների նախագծերը։ Ինչպես արդեն նշեցի, օրենսդրության վերլուծությունը ցույց է տալիս, որ ռազմական դրության ընթացքում միջոցառումները ապահովելու տեսանկյունից մի շարք իրավահարաբերություններ կարգավորված չեն եւ նախագծերի փաթեթով առաջարկում է ամբողջականացնել եւ հստակեցնել ռազմական դրության իրավական ռեժիմը խախտելու դեպքում պատասխանատվության միջոցների շրջանակը։ Մասնավորապես ռազմական դրության իրավական ռեժիմի բովանդակությունը կազմող օրենքով նախատեսված սահմանափակումների չպահպանման կամ միջոցառումների խախտման համար նախատեսվել են վարչական պատասխանատվության միջոցներ։ Ըստ այդմ վարչական պատասխանատվությունը սահմանվում ազատ տեղաշարժվելու իրավունքի, ֆինանսատնտեսական գործունեության, ապրանքների շրջանառության, պարետային ժամի, կարծիքի արտահայտման ազատության սահմանափակումները խախտելու դեպքում։ Անհետաձգելի աշխատանքներին սահմանված կարգով ներգրավելուց կամ տրանսպորտային միջոց տրամադրելուց հրաժարվելու դեպքում։ Ռազմական դրության ժամանակ գործադուլներ հավաքներ կազմակերպելու, մասնակցելու եւ կազմակերպությունների գործունեությունը դադարեցնող կամ կասեցնող այլ միջոցառումների արգելքը խախտելու համար։ Կազմակերպությունների կողմից առաջնահերթ կատարման ենթակա առաջադրանքները չկատարելու կամ ոչ պատշաճ կատարելու համար։ Ռազմական դրության իրավական ռեժիմն ապահովող մարմինների գործունեությունը խոչընդոտելու համար։ Պատասխանության առավել մեծ չափ է նախատեսվում սահմանված արարքներից որևէ մեկը վարչական տույժ նշանակելու օրվանից հետո կրկին կատարելու համար, իսկ կազմակերպության կողմից որոշակի սահմանափակումները վարչական տույժ նշանակելու օրվանից հետո կրկին կատարելու համար, որպես տույժ նախատեսվում է տնտեսական գործունեության կասեցումը։ Առաջարկող նախագծով սահմանվել են նաև վարչական պատասխանատվություն կիրառելու համար պատասխանատու մարմինները, այդ մարմիններն են ոստիկանությունը, առողջապահական, սննդամթերքի, անվտանգության, շուկայի վերահսկողության տեսչական մարմինները։ Հարկ է նաև նկատել, որ օրինակ եթե վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգիրքը հստակ կանոնակարգում էր արտակարգ դրության ընթացքում միջոցառումները խախտելու համար նախատեսված պատասխանատվությունները, ապա ռազմական դրության դեպքում դա բաց էր մնացել, ըստ այդմ սա առհասարակ անհրաժեշտություն է նման կարգավորումներ ունենալ։ Երկրորդը առավել բարձր հանրային վտանգավորություն ունեցող արարքների կատարման դեպքում նախատեսվելու է քրեական պատասխանատվություն։ Առաջարկվում է քրեական պատասխանատվություն նախատեսել առաջինը ռազմական դրության գործողության ընթացքում սահմանված միջոցառումները եւ ժամանակավոր սահմանափակումները խախտելու, ռազմական դրության իրավական ռեժիմն ապահովող մարմինների եւ ուժերի գործունեությանը խոչընդոտելու համար, եթե դրանք անզգուշությամբ առաջացրել են մարդու մահ կամ այլ ծանր հետևանքներ։ Երկրորդ, ռազմական դրության իրավական ռեժիմի կանոնների խախտման արդյունքում կասեցված գործունեության իրականացումը շարունակելու համար, եւ երրորդը, ռազմական դրության ընթացքում տեղեկությունների հրապարակման կամ տարածման գործող կանոնները խախտելու համար, եթե այդ արարքը վնաս է պատճառել պետության անվտանգության շահերին։ Հայաստանի Հանրապետության վարչական դատավարության օրենսգրքում լրացում կատարելու մասին օրենքի նախագծով փորձենք արել կարգավորել այն հարաբերությունները, երբ որ բողոքարկման ընթացքում վարչական ակտի կատարումը կասեցվում է եւ մենք մի շարք բացառություններ ունենք, բացառությունների թվին ենք նաեւ դասում այն իրավիճակը, երբ որ ռազմական դրության ընթացքում է համապատասխան միջոցառումը խախտելու համար վարչական ակտը ընդունվել, որպեսզի դրա բողոքարկումը չկասեցնի կատարումը, հակառակ դեպքում կիմաստազրկվի ռազմական դրության ընթացքում նման պատասխանատվության սահմանումը, քանի որ մշտապես դրանք բողոքարկման դեպքում կասեցված կհամարվեն։ Եվ ամփոփելով փաթեթով առաջարկվող կարգավորումների միջոցով հնարավոր կլինի լիարժեք ապահովել ռազմական դրության իրավական ռեժիմը, ռազմական դրություն հայտարարելու մասին կառավարության որոշմամբ սահմանված սահմանափակումների պահպանումը եւ միջոցառումների իրականացումը։ Շնորհակալություն։ Հարցերի համար հերթագրում։
Արկադի Խաչատրյան։ Շնորհակալություն։ Որ նախարար, հարցս հետևյալ է կլինի, նախ ասեմ, որ իհարկե ենթադրությունը և ընկալումը ճիշտ է, որ ռազմական դրության պայմաններում կարգապահությունը պետք է լինի շատ ավելի խիստ և մարդիկ պիտի լինեն ավելի կազմակերպված։ Այդուհանդերձ ինձ հետաքրքրում է ձեր կարծիքը, օրինակ որ քայլերն են, որ ավելի են նպաստում այդ կազմակերպվածությանը և կարգապահությանը, օրինակ կոչը քաղաքացիներին, որ գիտեք մի արեք էս բաները, որովհետև դրանով կվտանգենք մեր երեխաների անվտանգությունը, թե կոչը, որ եթե ես ինչ բան անես, ես քեզ կտուգանեմ 1 միլիոնով, իսկ եթե կրկնես 2 միլիոնով։ Դա առաջին հարցադրումը։ Երկրորդը առհասարակ ճիշտ պահը ընտրած լինելու, եթե դա լիներ ընդհանուր փաթեթով ժամանակին ռազմական դրության այդ ռեժիմի օրենքի ընդունման հետ միասին դրա ապահովման վարչական իրավախախտումների օրենսգրքի փոփոխությունը այլ ընկալում կլիներ։ Այս պահին, երբ որ բացառիկ միասնականը այսօր ժողովրդը ինչպես երբևէ, արդյոք ճիշտ պահն է և ինչ մեսիջներ ենք սրանով ուղարկում և որքան են դրանք տեղին այսօր։ Շնորհակալություն պարոն Խաչատրյան հարցերի համար։ Նախ ռազմական դրության իրավական ռեժիմի մասին օրենքի հիման վրա կառավարության որոշում է ընդունվել, որով ռազմական դրություն հայտարարելու մասին որոշում է այսինքն ընդունվել, բնականաբար խոս չէր կարող լինել փաթեթային լուծումների մասին, որտեղ սրանք օրենքի կարգավորման առարկա են։ Ինչ վերաբերում է կրկին նշված միասնականության խաթարմանը կամ միասնականության մթնոլորտին վնաս հասցնելուն, ես ճիշտ հակառակն եմ կարծում, որ սա միտված է մեր հանրության տարբեր շրջանակների միջև այդ միասնության ոգին պահպանելուն, որովհետև եթե առանձին անհատներ են հայտնվում, որոնք այնպիսի տեղեկություններ են տարածում կամ այնպիսի գործողություններ են կատարում, որը վտանգում է ձեր նշած մեր զինվորների կյանքը, անվտանգությունը, կարծում եմ պետությունը գործուն միջոցներ պետք է ունենա կանխարգելելու, բացահայտելու և պատասխանատվության ենթարկելու նման դեպքերի համար։ Իմ կարծիքով երկուսն էլ օգտակար է ձեր նշած, այսինքն թե կոչերը, թե պատասխանատվություն ունենալու գործուն միջոցներ ունենալու։ Արձակը։ Շնորհակալություն պարոն նախարար մեկնաբանությունների համար։ Իհարկե ընդունում եմ, որ շատ դեպքերում նաև պատժելիության և պատասխանատվության միջոցների ապահովումը և կիրառումը նպաստում է կարգապահության ավելացմանը, բայց ազգային ազատագրական այս զգացմունքային և զարթոնքի ֆոնին մարդկանց գիտակցաբար կամավոր քայլերը և այն երևույթներին, որին մենք ականատես ենք լինում այսօր, ավելնորդ վարչարարությունը, ավելնորդ, դուք պատկերացրեք, նաև սկսվի հերթապահություններ, ոստիկանության այցեր, ակտիվություններ, այս պարագայում կամավոր է, կոչ է և այդ զգացմունքային ֆոնը շատ ավելի արդյունավետ է լինում, քան խստացումները, դրա համար լուծումը իմ կարծիքով շատ նուրբ բալանսի մեջ է և ճիշտ պահը ընտրել է։ Արդյոք, նորից եմ այդ հարցը ստամ, դուք համարում եք, որ այս փաթեթի ներկայացումը նպաստում է այդ նպատակին այսօրվա միջավայրին, որ մենք ունենք։ Պարոն Խաչատրյան, պարզ պատասխան եմ ձեր հարցին, եթե մենք ունենք կարգավորում, այսինքն միջև օրինակ արտակարգ դրության հայտարարելը, մենք վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում ունենք հոդված, որը կարգավորում էր արտակարգ դրության իրավական ռեժիմը խախտելու մի շարք առարկների դեպքում պատասխանատվություն։ Մենք ռազմական դրության դեպքում առհասարակ չունեինք նման կարգավորում, այսինքն եթե այս ֆոնն էլ ձեր ասած մի պա մոռանանք, սա բացարձակ անհրաժեշտություն է, որտեղ այդ մասը օրենսդրությունից առհասարակ բաց էր մնացել։ Բացի դա, ես կարծում եմ, այստեղ բոլորս կհամաձայնում ենք, որ չի կարող օրինակ իրավիճակ լինի, երբ որ այնպիսի կեղծ տեղեկություն, օրինակ եմ ասում, տարածեն, որի հետևանքով որևէ բնակավայրի անվտանգությունը կխաթարվի կամ որևէ զինծառայողի անվտանգությունը կխաթարվի, խուճապ կառաջացնի, դրա համար շատ կարևոր է ռազմական դրության ընթացքում կարգապահության պահպանումը, բացառապես պաշտոնական տեղեկատվական աղբյուրներից օգտվելը, որովհետև թշնամինել քնած չի և բնականաբար ամեն ինչ անում է, և դուք բոլորը տեսնում եք սոցիալական ցանցերում այդ խուճապային տրամադրությունները առաջացնելու համար, և ես կարծում եմ մենք չպետք է թողնենք, որ առանձին անհատներ ձեր նշած միասնականությունը խաթարեն ու միասնականության ոգին։ Տարոն Սիմոնյան։ Շնորհակալություն։ Ընդհանուր առմամբ կիսելով նաև պարոն Խաչատրյանի մտահոգությունը, ես հարցը շարունակեմ,
տեսեք, պարոն նախարար, մենք հրեական օրենսգրքում մենք արդեն իսկ ունենք մի քանի հոդվածներ, որոնք վերաբերում են արտացվող խնդրին, եւ դա էլ որ օգտագործենք, կարծես թե խնդիրը լուծվում է։ Դուք ձեր առաջարկած հոդվածներով, որ ներմուծում եք հրեական օրենսգիրք, այդ հոդվածներում գրում եք, որ կանոններ խախտելը, իսկ կանոնները սահմանվում են ըստ էության կառավարության կողմից սահմանված որոշումներով, չէ՞։ Եվ տվյալ պարագայում ռազմական դրություն հայտարարելու վերաբերյալ որոշման մեջ նրա մեջ էլ մեկ այլ փոփոխություն է կատարել այդ որոշման մեջ, որտեղ հղում է կատարում քննադատող ելույթներ կամ ինչ որ կերպ պետական պաշտոնատար անձանց ելույթները հերքող տեղեկատվություն պարունակող հաղորդումների հրապարակմանը։ Ես ուզում եմ հասկանալ, տվյալ պարագայում քրեական օրենսգրքում առկա հանցակազմը հատուկ սուբյեկտ է ենթադրում, այսինքն սա միայն վերաբերում է լրատվական միջոցներին, որովհետև հղումը գնում է կառավարության որոշման, իսկ կառավարության որոշումը այդպիսի կարգավորում է տալիս, թե բոլոր-բոլորին, ով որ կհամարձակվի որևէ քննադատական ելույթ ունենա պետական որևէ մարմնի իրականացրած քաղաքականության շրջանակներում։ Շնորհակալություն, պարոն Սիմոնյան։ Քրեական օրենսգրքի կարգավորումը շատ հստակ է, այսինքն մենք գործ ունենք, նախ եթե ընթերցեք, 307.4 հոդվածը, ռազմական դրության ընթացքում տեղեկությունների հրապարակման կամ տարածման գործող կանոնները խախտելը, եթե այդ արգը վնաս է պատճառել պետության անվտանգության շահերին, չի բացառվում, որ առաջինից երկրորդ ընթերցման ընթացքում այս Եթե հատվածից հետո մենք ավելի հստակ ձևակերպում առաջարկենք, էական վնաս է պատճառել պետության կազմակերպությունների կամ անձանց շահերին, այդպիսի ձևակերպում ընդունենք, որ ավելի տարածված է քրեական օրենսգրքում, բայց շատ հստակ է, հետևանք պետք է առաջանա, այսինքն ուղղակի քրեական պատասխանատվության մասին խոսք լինել չի կարող, և վարչական իրավախախտումների վերաբերյալ արդեն կարգավորումները ավելի վերաբերելի են ձեր ասած դեպքին, ձեր արձագանքից հետո կներկայացնեմ այդ կարգավորումները, որտեղ հստակ 5-րդ և 6-րդ մասում տարանջատված են լրատվական գործունեություն իրականացնողի կողմից նման խախտում թույլ տալը և լրատվական գործունեություն չիրականացնող անձանց կողմից։ Արձագանք։ Շնորհակալություն։ Ես ոնց հասկացա, քրեական օրենսգրքում առկա հոդվածը բնականաբար նյութական հանցակազմ է, այսինքն հետևանք պետք է առաջանա, որ քրեական պատասխանատվությունն է առաջանա, բայց սուբյեկտը ընդհանուր սուբյեկտ է։ Եվ քանի որ այդ օրենսգրքում ընդհանուր կանոնների է հղում տալիս, օրինակ ես որպես իրավաբան նաև ենթադրում եմ, որ կառավարության որոշման մեջ առկա որոշակի կանոններին ևս հղում կատարվում է, եթե չի կատարվում և եթե միայն վարչական իրավախախտումներ վերաբերյալ օրենսգրքում առկա ցանցակազմներն են վերաբերում կառավարության որոշման առկա կանոններին, այստեղ տարանջատում պետք է մտցնենք, որպեսզի մենք հասկանանք, վարչականը վերաբերում է օրինակ զանգվածային լրատվության միջոցներին բացառապես, քրեականը վերաբերում է բոլոր-բոլորին։ Պարոն Սիմոնյան, վարչականով կա երկու պատասխանատվություն, մեկը լրատվական գործունեություն իրականացնողի համար նախատեսված, մյուսը լրատվական գործունեություն չիրականացնող անձի կողմից նույն խախտումը կատարելու համար տարբեր պատասխանատվության միջոցներով, որովհետև կարծում եմ մեր համար տարբերություն չկա, թե ում արարքի հետևանքով կառաջանա, իհարկե այստեղ պատասխանատվության աստիճանը տարբեր է։ Այո, քրեականով հատուկ սուբյեկտ նախատեսված չէ, և եթե ես ճիշտ հասկացա ձեր հարցի ենթատեքստը, արդյոք կառավարության որոշման կանոնների վրա հղում կատարելու, մենք նույն վեճը պետք է ունենանք ինչ-որ արտակարգ դրության դեպքում, և պետք է անդրադառնանք ռազմական կամ արտակարգ դրություն հայտարարելիս հիմնական իրավունքների և ազատությունների սահմանափակման սահմանադրե իրավական կարգավորումներին, որի դեպքում լրիվ հատուկ ռեժիմի հետ գործ ունենք, և այդ կարգավորումները կրկին պետք է քննարկենք իրար հետ, մեր դիրքորոշումը չի փոխվել, ինչպես արտակարգ դրության, այնպես էլ ռազմական դրության դեպքում կառավարությունը հստակ սահմանադրությամբ նախատեսված լիազորություն ունի, և դրա շրջանակներում իրավասու է այդպիսի կարգավորումներ ընդունել։ Էդմոն Մարուկյան։ Պարոն նախարար, նորից նույն ձևակերպման մասին եմ հարց տալու, տեսեք, նշված է նոր լրացված որոշումը կառավարության, պետական և տեղական ինքնակառավարման մարմինների և պաշտոնատար անձանց գործողությունները քննադատող, հերքող, դրանց արդյունավետությունը կասկածի տակ դնող կամ որևէ այլ կերպ արժեզրկող հաղորդումների իրապարակումն արգելվում է։ Նախ, էլի անհասկանալի է, թե ում ա վերաբերվում, բայց եթե ասեք անգամ ԶԼՄ-ներին ա վերաբերվում,
որտեղ հաղորդումներ կամ անձանց։ Այստեղ հարց առաջանում, այսինքն երբ որ մենք մարդկանց մտածելու դեմ ենք արդեն գործում, մտածելու ազատությունն ենք ուզում սահմանափակենք, սանով ի՞նչ ենք ուզում ցույց տալ։ Օրինակ եթե ակնհայտ մեկը տեսնում է, որ մի հատ պետական պաշտոնատար անձ տեղական ինքնակառավարման մակարդակում կամ պետական կառավարման մակարդակում ինչ որ բան է անում, որը ակնհայտ խնդրահարույց է, ինքն էլ հասկանում է, որ դա խնդրահարույց է, չպետք է քննադատի, հա, ու դա հետագայում պոստֆակտում պրոբլեմ առաջացնի, պոստֆակտում խոսա դրա մասին, հա, ինչի համար ասարվում էլի։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Մարոքյան։ Օրինակն է բերեցի, որ դուք օրինակով ես հստակ նաև պարոն Սիմոնյանի հարցին պատասխանեցի, որ հատուկ սուբյեկտ սահմանված չէ, այսինքն բոլոր են անձինք, ովքեր նման առարկ կկատարեն, հնարավոր է քրեական պատասխանության ենթարկել, բայց միաժամանակ ես շատ հստակ արձանագրեցի, որ նյութական հանցակազմի հետ գործ ունենք, այսինքն հետևանք պետք է առաջանա։ Իրավական կիրառ պրակտիկայում բոլոր օրինակները կարող են պատշաճ իրավական գնահատականի արժանանալ։ Մեկ այլ օրինակ կարող է լինել, երբ որ խուճապային տրամադրություններ են տարածում, օրինակ որևէ հրամանատարի կամ գերագույն հրամանատարի հասցեին այնպիսի քննադատություն է հնչում և այնպիսի սխալ տեղեկություններ են տարածում վերջինիս հայտարարության հետ կապված, որը օրինակ կարող է առաջացնել բնակավայրի ռմբակոծում կամ բնակավայրի տարհանում, որի արդյունքում բնակիչները անմիջական վտանգի են ենթարկում բնակիչների կյանքն ու առողջությունը, մեր քաղաքացիների կյանքն ու առողջությունը, այսինքն օրինակները տարբեր կարող են լինել, դրա համար էլ նյութական հանցակազմի գործ ունենք, որը հստակ հետևանք է սահմանել պետության անվտանգության շահերի տեսանկյունից, ինչպես նշեցի, նաև առաջինից երկրորդ ընթերցման ընթացքում հնարավոր է առաջարկենք այլ ավելի հստակ բնորոշում, էական վնաս է պատճառել անձանց կազմակերպությունների պետության շահերի։ Արձագանք։ Աննախար, մտահոգությունս այն է, որ սա կարող է ավելի շատ անվստահություն սնուցի, քան ինչ որ խնդիր լուծի, որովհետև խուճապից խուսափելու համար ամենալավ զենքը ճշմարտությունը անդադար ասելն է, անդադար ճիշտ տեղեկությունը տալն է։ Եթե մեկ ինչ որ բան սուտ է ասում, այդ սուտը շատ արագ երևալու է, բայց երբ որ պաշտոնական տեղեկատվությունը եղավ սուտ ու այդ ինչ որ մեկը ասեց, որ չէ, տենց չի, այդ իրանն է գերակայելու, հետեաբար խուսափելու համար ցանկացած սուտ լուրից պետք է մենք տանք ճիշտ լուր, ուրիշ ինքը լուծում չունի արգելելով, այս հարցերը մենք չենք լուծելու։ Իմ մտավախությունն այն է, որ պաշտոնական տրամադրվող տեղեկատվության հետ կապված այս քննարկումից հետո, այս որոշումը ընդունելուց հետո մենք կարող խնդիրներ ունենանք, որտեղ մինչ այս պահը մարդիկ կները կարտայությանս համար կա, մենք բոլորս աշկերներս փակ հավատում ենք, բայց հիմա այս նախագծով մենք բան ենք անում, կասկածի տակ ենք դնում այդ տեղեկատվությունը։ Այս է մեր մտահոգությունը և դրա համար ենք ասում, ես նախագիծը հանենք, այն մյուսը քննարկենք, որովհետև այստեղ անգամ քննարկումը սրա ես կարծում եմ բանա պետք չի։ Շնորհակալություն, պարոն Մարոքյան, շատ լավ պատկերացնում եմ ձեր մտահոգությունը, բայց սա դրա մասին չի և կառավարությունը չի պատրաստվում իր գործելավերջը որևէ կերպ փոխել։ Դուք վերջին շրջանում բոլորս հետևում ենք սոցցանցերում ապա տեղեկատվությանը, այդ թվում կեղծ տեղեկությունների, այդ թվում ականատես ենք եղել, որ ակնհայտ սադրիչ տեղեկություններ են տարածվել, որը այո հերքվել են, բայց այդտեղ ձեր հետ համաձայն չեմ, որտեղ միջև հերքումը դրանք լայնորեն տարածվել են, այսինքն այնպիսի տեղեկություններ են հայտնվում, որով չի բացառվում, որ նաև թշնամական երկիրն է զբաղվում Հայաստանի Հանրապետությունում, ինչ անենք, պատասխանատվության գործում միջոցներ չունենանք այդ դեպքերի համար, սա հանրային համերաշխությունը կամ տարբեր ուժերի միջև համերաշխությունը խաթարելու մասին չի կամ կառավարության գործելավոճը փոփոխելու մասին չի, սա այն անհատական դեպքերի մասին է, երբ որ դիտավորությամբ այդպիսի տեղեկություններ են տարածվում բազմաթիվ հորդորներից հետո, որ խնդրում ենք բացառապես պաշտոնական լրահոսից օգտվել և այլն, իսկ մնացած կարգավորումները վերաբերում են պարզ են իրավիճակին, որ ինչպես նշեցի, ուղղակի վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում չկար հոդված, որը կարգավորում էր ռազմական դրության դեպքում միջոցառումների խախտման հետևանքները։ Նիկոլայ Բաղդասարյան։ Շնորհակալություն, պարոն նախարար, տերմինաբանության հետ կապված մի քանի հարց ունեմ, որպես հետևանք գրված է, որը առաջացնում է, որը ազգուշությամբ առաջացրել է մարդու մահ կամ այլ ծանր հետևանքներ, այլ ծանր հետևանքներ տերմինը մի շարք հոդվածներում նախատեսում է, իրա մեջ չի ընդգրկում մարմնական վնասվածները միջին և թեթև ծանրության։
Առաջի դիտարկումից ստացվում է, որ ոնց որ բաց ենք թողել միջին ծառության եւ թեթեւ մամլական վնասվածքի ստացումը եւ այլ ծանր հետեւանքներ տերմինը բավականին անորոշ է, որպեսզի ընկալելի լինի, թե ինչ հետեւանքների դեպքում առաջացնում հանցակազմը։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Բաղդասարյան։ Խնդիրը հետևյալն է, դա ոչ թե բաց թողումը, այլ հետևանքը, այսինքն քրեա իրավական պատասխանատվության միջոցը կիրառելու դեպքում նախատեսված է կոնկրետ այդ հետևանքը նյութական հանցակազմի, մարդու մահ կամ այլ ծանր հետևանքներ, ինչպես դուք նշեցիք, իրավակիրար պրակտիկայում շատ տարբեր է ծանր հետևանքների որակումը եւ շատ տարբեր չափանիշներից է բխում, եթե կունենաք առաջարկներ, որ կարծում եք նաև այլ հետևանքներ պետք է նախատեսենք, պատրաստ ենք քննարկել։ Ներողություն։ Մեկ էլ պարոն նախարար, ցանկանայի որ քննարկեք այլ տերմինը հանելու, չէ թե պետ այդ տերմինը հաճախակի օգտագործումը քրեական ռազմագրքի այլ ծանր հետևանքներ, սակայն կարծում եմ, որ այլ տերմինը հանելու դեպքում ավելի հստակեցում կմտնի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Մաղդասյան, ինչպես նշեցի, կարող ենք քննարկել, բայց նկատի ենք ունեցել, որ քրեական պատասխանատվություն կարող է առաջանալ որոշակի համարժեք արարքների դեպքում, այսինքն եթե ասում ենք մահ եւ այլ ծանր հետևանքներ, ակնհայտ է, որ ինչ որ օրենքով պաշտպանվող բարիքի ցածր հատվածը նկատի չենք ունեցել, բայց կրկին պատրաստ ենք քննարկել։ Շնորհակալություն, պարոն նախարար, հարցերի ժամանակը սպառվեց, խնդրում եմ զբաղեցնել ձեր տեղը։ Հերթագրում մտքերի փոխանակության համար։ Արսեն Միխայլով։ Ազգային ժողովի մեծ արգով նախագահություն, հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, Հայաստանի ասորական համայնքը առաջի օրվանից, երբ ազերբայջանա-թուրքական տերորիստական դաշիկը հարձակվեց Լեռնային Ղարաբաղի վրա, եղել է հայ ժողովրդի կողքին եւ ամեն պահում իրակամավորականներով, թե տարհանված ժողովրդի օգնելով եւ մյուս հարցերով եղել են իրար կողքի եւ հասել են մեկը մյուսի խնդիրների։ Ես կուզենայի ուղղակի նշել, որ ոչ թե միայն այսօր ենք մենք իրար հետ կողքի, այլ դարերից եկած այս բարեկամությունը միասնական մենք անցել ենք տարբեր ցեղասպանություններով, նույն ձեռագրով թուրքական եւ եղել ենք իրար սատարող։ Ուստի կուզենայի նշել, որ ամբողջ աշխարհի ասորական հարությունը միշտ իրա ձայնը բարձրացրել եւ սատարել է հայ ժողովրդի այս ուրեմն դժվար օրերին։ Ես կուզենայի նշել, որ մեր հայրենակիցները Ռուսաստանի Դաշնությունից եւ հիմնականում դուրս եկած Հայաստանից մեր ասորական համայնքի ներկայացուցիչների միշտ եղել են մեր կողքի եւ մոտ օրերս իրենց ներդրումն են արել, օգնելով մեր բանակին, մեր զինվորներին։ Ուստի կուզեմ ասել, որ Ռաստովի ուրեմն քաղաքի, Կրասնադարի, Կրիմս քաղաքների կողմից ասորական համայնքների եւ մեր Հայաստանի ասորական համայնքի կողմից մի սիմվոլիկ գումար փոխանցվել ուրեմն հիմնադրամ մոտ $6,000-անոց։ Ես կուզենայի ասել նորից ու նորից, որ մենք միշտ միասնական ենք եւ միասնական կլինենք, եւ ուզում եմ ասել, որ մենք հաղթելու ենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Գևորգ Գորգիսյան։
Ամբադասյան, ես հարց չհասցրեցի ուղղակի տալ, փորձեմ այսպես ձևակերպել։ Նայեք, կառավարության որոշման մեջ այսպես է ձևակերպված. Պետական և տեղական ինքնակառավարման մարմինների և պաշտոնատար անձանց ռազմական դրության իրավական ռեժիմի ժամանակ գործողությունները, այդ թվում ելույթները, հրապարակումները քննադատող, հերքող, արդյունավետությունը կասկածի տակ դնող և որևէ այլ կերպ արժեզրկող հաղորդումներ, հրապարակումներն արգելվում է։ Ինչպես հասկացանք, սա վերաբերում է բոլոր անձանց։ Հիմա դուրս է գալիս, որ օրինակ, հա, մենք գիտենք, ԱԻՆ-ը արդեն երկար ժամանակ հայտարարում է, որ տագնապի դեպքում պետք է գնալ թաքստոսներ։ Բայց քաղաքապետարանը որևէ բան չի անում թաքստոսների տեղը մարդկանց ցուցադրելու իրազեկելու համար։ Հիմա եթե ես քննադատում եմ քաղաքապետի ինչ-որ բան չանելը, ես պիտի ենթարկվեմ պատասխանատվության։ Կամ եթե այստեղ գրած պետական կամ տեղական ինքնակառավարման մարմիններից մեկը հայտարարում է, որ օրինակ, հա, զորքը չունի զրահաբաշկոն, ենթադրենք։ Ես ասում եմ, չի կարելի այդպիսի բան հրապարակել, էլի ես պիտի ենթարկվեմ պատասխանատվության։ Չի կարելի, պարոն Քոչյան, չի կարելի։ Բայց այստեղ գրված է, որ եթե ես քննադատեմ այդ հայտարարությունը, ես պիտի ենթարկվեմ պատասխանատվության։ Ով պաշտոնատար անձ չի։ Ես ասում եմ, եթե այդպիսի հայտարարություն անում է պաշտոնատար անձը, ես քննադատեմ, դուրս է գալու, ես պիտի պատասխանատվության ենթարկվեմ, ըստ այս կառավարության որոշման։ Խնդրում եմ պարզաբանումներ տալ, պարոն Բադասյան, որովհետև սա լուրջ խնդիրներ կարող է առաջացնել։ Մենք փաստորեն ցանկացած գործողություն քննադատելը արգելում ենք, դա կարող է ունենալ վատ հետևանքներ։ Ես ձեզ ամենաշատ, ամենակոշտ քննադատողներից մեկն եմ եղել։ Իմ վերջի ելույթ եղել է ամսի 28-ին, երբ առաջարկել եմ փակնիստանին քննարկենք ինչ է կատարվում։ Ու մեկ էլ այսօր, երբ բերել եք այս նախագիծը, որ ասում եք պիտի արգելենք ընդհանրապես քննադատությունը։ Մի հատ խնդրում եմ այս հարցերին պարզաբանում տաք, պարոն Բադասյան, ոնց է մեկնաբանվելու կառավարության այս որոշումը ու ի վերջո ով է պատասխանատվության ենթարկվելու։ Անի Սամսոնյան։ Պարոն Բադասյան, ես եւս ձեզ երկու հարց ունեի։ Առաջինը վերաբերում է վարչական իրավախախտումների վերաբերյալ ՀՀ օրենքի նախագծում փոփոխություններ կատարելուն։ Ձեր ուշադրությանն եմ հրավիրում 5-6-7 կետերին։ Մեկը 5-ը վերաբերում է լրատվական գործունեություն իրականացնողին, պատասխանատվությունը սահմանվում նրա համար 700 ապատիկից միջև 1000 ապատիկ չափով։ Մյուսը լրատվական գործունեություն չիրականացնողին, և պատասխանատվությունը աշխատավարձի 300 ապատիկից մինչև 700 ապատիկի չափով է։ Սակայն 7-րդ կետում այդ տեղեկությունների հրապարակման կանոնները խախտելը, չվերացնելը առաջացնում է տուգանքի նշանակում 2-ի համար էլ 1500 ապատիկի չափով։ Արդյոք այստեղ համաչափության խնդիր չկա, խնդրում եմ այս հարցին պատասխանել, և ուզում եմ վերահաստատել գործընկերոջս այն մտահոգությունը, որ այո, մենք ունեցել ենք բարձրաստիճան պաշտոնյա, որը հայտարարություններ է արել մեր բանակի մարտունակության վերաբերյալ, և այնպիսի նույնիսկ թվեր են հնչեցվել, և այնպիսի հայտարարություն է եղել, որը ուղղակի վնաս է հասցրել մեր բանակի պատվին և մարտունակությանը, և ստացվում է, որ նրան բոլոր քննադատողները կարող են դառնալ թիրախ, իսկ այդ պաշտոնյան չի կարող դառնալ թիրախ, որովհետև Հայաստանի Հանրապետությունում նրա խոսքը անքննադատելի է։ Սա մենք իսկապես պետք է հասկանանք, որովհետև ոչ մեկ անսխալական չէ, և հատկապես բարձրաստիճան պաշտոնյաները, ովքեր կարող են անել հայտարարություններ։ Եվ երկրորդը, առհասարակ խնդիրների լուծման համար շատ կարևոր են քննադատությունները, առաջարկների վերհանումը, և եթե մենք դուք գտնում եք, որ դա մենք պետք է սահմանափակենք, խնդրում ենք առաջարկել այլ մեխանիզմ, թե ինչպես մենք մեր դժգոհությունները և քննադատությունները կարող ենք տեղ հասցնել։ Շնորհակալություն։ Կարեն Սիմոնյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, իմ կարծիքով ամսի 27-ից հետո պարզ էր, որ այս դահլիճում քննարկվող ցանկացած նախագիծ պետք է վերաբերի առաջին հերթին մեր
պաշտպանության բարձրացմանը, պետք է նպաստի մեր զինված ուժերի պաշտպանությանը, բարձրացմանը եւ պետք է նպաստի զինուժին եւ բանակին։ Պարոն Բադասյան, հիմա այսպեսի հարց, առաջին հերթին ուզում եմ հասկանալ, կա գնահատական որովից է ձեր թե ազդեցությունը, այսինքն ինչպես ազդելու վերջում է պաշտպանության վրա, սա ինչ որ կապ ունի դրա հետ, ինչ որ ընդհանրապես։ Եվ երկրորդ հարցը ուզում եմ ձևակերպումների հետ հստակեցում մտցվել։ Օրինակ տեսեք, առաջինը տուգանքների չափը։ Տարածումը էլի շատ մեծ է, այսինքն 300-ապատիկից մինչև 700-ապատիկ եւ այլ, այսինքն դա դրանց մինչև եղած միջանկյալ հատվածը շատ մեծ է, ով է որոշում, ինչի հաշվին պետք է այդ ոչ թե 300-ապատիկ տուգանք լինի, այլ 500-ապատիկ, ինչի հաշվին է, եւ երկրորդը ձևակերպումների հստակեցումը, օրինակ խուճապ տարածող տեղեկություններ։ Հիմա օրինակի համար վերցնենք տեղեկությունը, որը հրապարակվել է պաշտոնական աղբյուրից, կարող է առաջացնել խուճապ, եթե ես օրինակ ասում եմ, որ դա պետք չի հրապարակել, օրինակ առավոտյան հրապարակվեց տեղեկություն, որ Վարդենիսի շրջանում ոչնչացվել է 7 անօթաչու թռչող սարք թշնամու։ Հիմա սա կարող է ճանաչվել որպես խուճապ տարածող տեղեկություն, եւ եթե ես դա ուղղակի պաշտոնական աղբյուրից տարածեմ, դա նույնպես համարվի։ Այսինքն ես ուզում եմ հասկանալ նաև ձևակերպումները, մենք հստակ հասկանանք, կարող է առաջացնել խուճապ, թե առաջացրել է խուճապ նոր է պատասխանատվության ենթարկում։ Շնորհակալություն։ Արփինե Դավոյան։ Ազգային ժողովի մեծարգող նախագահ, հարգելի գործընկերներ, ես ուզում եմ հասկանալ մեր ընդդիմությունն այստեղ ինչպիսի քննադատություն է հնչեցնում այս նախագծի մասին, որովհետև բոլորս գիտենք, խոսքը ինչի մասին է։ Պատերազմի սկսած առաջի օրվանից մինչ այսօր ամբողջ մամուլը ողողված է ապա տեղեկատվությամբ, ստահոտ լուրերով, ռազմաճակատից լուրերով, որոնք չեն համապատասխանում իրականությանը, ականատեսների պատմածներով, ինչ-որ սապսափելի պատմություններով, որոնք ազդում են բոլոր քաղաքացիների բարոյահոգեբանական իրավիճակի վրա։ Ու դուք էստեղ խոսում եք, որ ինչպիսի տուգանքներ պիտի լինեն, ինչպիսի, ինչը համաչափ է, ինչը համաչափ չէ։ Բոլորս լավ գիտենք, թե որ լրատվականները ինչպիսի գործունեություն են ծավալում այս ընթացքում, ինչպիսի քայքայիչ գործողություն են տարածում, մեզ բողոքում են բազմաթիվ քաղաքացիներ, ասելով, որ այս մարդիկ ազդում են ամեն ինչի վրա, այս մարդիկ խաթարում են իրավիճակը, խաթարում են խաղաղությունը թիկունքում, սա տեղեկատվական պատերազմ է, և այստեղ մենք պետք է ձեռնարկենք խստագույն միջոցներ, կլինեն նախագծի հետ կապված խնդիրներ, առաջինից երկրորդ ընթերցում կկատարվեն շտկումներ, սակայն այստեղ խոսել, որ սա խաթարում է հանրային համերաշխությունը, սա չի խաթարում հանրային համերաշխությունը, և ընդհանրապես դրա մասին չէ։ Պետք չէ, պետք է բոլորս համարձակություն ունենանք և իրերը կոչենք իրենց անուններով։ Այս նախագիծը մեզ պետք է, և այս նախագիծը կկարգավորի դաշտում տիրող իրավիճակը։ Շնորհակալություն։ Վահագն Թեոսյան։ Հարգելի գործընկերներ, անկեղծ ասած հարցի հնարավորություն չունեցա, այդ պատճառով մոտեցա Ամբյոնին, պարոն նախարար, իհարկե կիսում եմ բոլոր այն մտահոգությունները, որոնք առիթ կամ պատճառ են հանդիսացել նման նախագիծ բերելու համար, բայց այդուհանդերձ, որպես մեդիայի ընդհանուր ժողովի նախագահ, կապված 5-րդ և 7-րդ կետերի հետ կապված մի երկու ճշգրտում ունեմ ձեզնից ակնկալելու։ Մասնավորապես 5-րդ մասը լրատվական գործունեությունը իրականացնողի կողմից կանոնները խախտելը, սա արդյոք վերաբերում է նաև Հայաստանի Հանրապետության տարածքում գործունեություն ծավալող օտարերկրյա լրատվամիջոցների ներկայացուցիչներին, եթե ոչ, ապա ես կարծում եմ, որ մտահոգվելու տեղիք ունենք, որ կարող է ինֆորմացիոն դիսբալանս առաջանալ և տեղական սպառողը լրատվության ստիպված լինի դիմել օտարերկրյա լրատվամիջոցներին, և դրանք ոչ միշտ կարող են լինել, չասեմ, մեր համար ցանկալի տեղեկատվության աղբյուրներ, այլ ընդհանրապես կարող են ոչ ճշգրիտ տեղեկատվության աղբյուր լինել, եթե այո,
ապա այդ դեպքում 15-րդ մասով, որը նախատեսում է տնտեսական գործունեության դադարեցում չկատարելու դեպքում 5-րդ մասի պահանջները, դա ինչպես ենք կարողանալու իրականացնել, որովհետև հենց այս 15-րդ մասը հուշեց, որ 5-րդ մասը գուցե չի վերաբերում օտարերկրյա լրատվամիջոցներին։ Խնդրում եմ այս մասին մտածել ու երևի քննարկենք նաև, էլի։ Շնորհակալություն։ Հերիք Նաստիգրանյան։ Ազգային ժողովի հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, այս նախագիծը քննարկելիս միշտ հաշվի առնենք, թե մենք ինչ իրավիճակում ենք այս նախագիծը քննարկում։ Մենք ունենք հայտարարված ռազմական դրություն, կա պատերազմական իրավիճակ և մեր գործողությունները պետք է բխեն այս հանգամանքից ելնելով։ Երևանից ես լսում եմ եւ այս նախագծի եւ նաեւ կառավարության որոշման վերաբերյալ քննադատություններ, այն որոշման, որով լրացումներ են կատարվել ռազմական դրություն հայտարարելու մասին որոշման մեջ։ Ես հասկանում եմ, որ խոսքի ազատությունը բարձր արժեք է, որ մենք նվաճել ենք այդ իրավունքը ժամանակի ընթացքում, բայց խոսքի ազատությունը բացարձակ իրավունք չէ։ Հետևաբար այդ կոնվենցիոն իրավունքը անգամ ենթակա է սահմանափակումների, ելնելով օրենքով հետապնդվող իրավաչափ նպատակից։ Մենք այսօր ունենք ազգային անվտանգության պաշտպանունակության խնդիր և այս տրամաբանությամբ են թելադրված մեր գործողությունները։ Ինչ վերաբերում է պետական մարմիներին կամ տեղական ինքնակառավարման մարմիներին քննադատելու հնարավորությունից իբր թե զրկելուն, ապա պետք է ասել, որ ռազմական դրության ժամանակ այդ մարմինների գործունեությունը վերածվում է ռազմական դրության աշխատանքային ռեժիմի և նրանց գործողությունները միտված են երկրի պաշտպանունակությունը ամրապնդելուն։ Որևէ մեկը չի սահմանափակում այդ մարմինների գործողությունների վերաբերյալ առաջարկներ ներկայացնելու ձեր հնարավորությունը, բայց այլ բան է գործող պաշտոնական տեղեկատվությանը զուգահեռ ապա տեղեկատվություն տարածելը դրանից բխող վնասակար հետևանքներով։ Ընդամենը սրա մասին է այս նախագիծը։ Արգելին դիմադիր գործընկերներ, ես պայն այսպես իրավիճակ ունենք, հերթագրված հաջորդ պատգամավորը Անդրանիկ Քոչյանը, այնուհետև խմբակցությունների անունից ելույթներ Լուսավոր Հայաստանից Տարոն Սիմոնյան և իմ քայլից Կրկին Անդրանիկ Քոչյանյան։ Ես առաջարկում եմ հիմա հրավիրենք Տարոն Սիմոնյանին, հետո երկու ելույթը միասին խոսի Անդրանիկ Քոչյանը։ Այդպիսի բաներ արել ենք էլի նախկինում, նաև ձեզ ընդառաջելով։ Տարոն Սիմոնյան։ Արգելի գործընկերներ, ես ճիշտ ասած չէի ուզում, որ այս նախագիծը այսպես քննարկվի, ինչ-որ հարցեր հնչեն, վերլուծություններ հնչեն եւ այլ եւ այլ, եւ շատ լավ կլիներ, եթե մենք այս նախագիծը աշխատակարգային քարքով քննարկում կազմակերպենք, ինչ արել ենք բազմիցս շատ նախագծերի հետ կապված, մինչև գիշերվա որ ժամը, որ պետք է եղել նստել, քննարկել ենք, ես էլ անձամբ եւ մեր խմբակցության յուրաքանչյուր պատգամավոր հայտարել եմ, որ մեր ամբողջ ռեսուրսը ձերն է, օգտագործեք ինչքան որ կարող եք մեր մասնագիտական ռեսուրսները, մենք պատրաստ ենք, որ ժամին լինի, օրվա որ պահին լինի, մենք պատրաստ ենք։ Պարզապես մենք պետք է այնպես անենք, որպեսզի նախագծերը անթերի լինեն, որովհետև այնպիսի իրավիճակում են գտնվում, որ մենք մեզ թերություն թույլ տալու հնարավորություն առավել ևս շքեղության իրավունք չունենք։ Այստեղ պետք է ուշադրություն դարձնենք այն հարցերին, որոնք բարձրաձայնվեցին։ Ես հույս ունեմ, որ մինչև երկրորդ ընթերցում այդ հարցերը կլուծվեն, մենք կրկին անգամ այդ հարցերի վերաբերյալ քննարկում այստեղ չենք կազմակերպի։ Բայց խնդրում եմ, այդպես ծվիններով մի ընդունեք այն բոլոր մասնագիտական դիտարկումները, որոնք որ հնչեցվում են, եթե լիներ մինչև այս աշխատակարգային քննարկում այդ ժամանակ է դիտարկումները կլինեին եւ կբարձրաձայնվեին։ Նույն կառավարության ներկայացուցիչը ասեց, որ պատրաստ է մինչեւ երկրորդ ընթերցում որոշակի փոփոխություններ կատարի, ենթադրում են, որ ինքենք էլ են նկատել, որ արկա է որոշակի բացթողումներ եւ թերություններ, այնպես որ այդտեղ խնդրում եմ այլ կերպ չընդունել ընդդիմության քննադատությունները։ Իսկ այն խոսքը, որ այո, քննադատությունները երբեմն շատ ավելի օգտակար են, քան դրանց բացակայությունը, միտված են նրանց, որ օգտագործվի նաև մնացած մեր գործընկերների գիտական մտավոր պոտենցիալը խնդիրներ լուծելու ուղղությամբ։ Եթե մենք չենք տալիս, օրինակ,
մեր մյուս գործընկերների միտքը օգտագործելու այլ հնարավորություններ, այդ թվում փակ քննարկումների միջոցով խնդիրների վերհանման եւ լուծման հնարավորություններ, ապա մնում է միայն հրապարակային քննադատությունը։ Եկեք կամ ընդհանրապես փակենք ամեն ինչ, բայց խողովակ ապահովենք, որպեսզի կարողանա պոտենցիալը մեր գործընկերների հասնի իշխանավորներին եւ նրանց որոշումների կայացման վրա ազդեցություն ունի, որպեսզի մենք համազգային ներուժը օգտագործենք խնդրի լուծման ուղղությամբ։ Կամ այնպիսի սահմանափակումներ չանենք, որ այդ պոտենցիալը իջիկ դառնա եւ չօգտագործվի ընդհանուր հաղթանակի ապահովման գործում։ Շնորհակալություն։ Անդրանիկ Քոչարյան։ Հարգելի ազգային ժողովի նախագահ, հարգելի գործընկերներ, ես ուզում եմ հիշեցնել, որ մենք գտնվում ենք իրավական առումով ամենախիստ ռեժիմի պայմաններում, դա ռազմական դրությունն է։ Մեր երկիրը երբեք Հայաստանի Հանրապետությունը ռազմական դրություն իր պատերազմի որևէ փուլում չի հայտարել և ըստ դրա մոբիլիզացիա չի իրականացրել այդ դրության ուրեմն պահանջներով։ Սա առաջին անգամ է։ Եվ ռազմական դրության այս ռեժիմը ըստ էության ապահովեց այս լայնածավալ պատերազմի կասեցման այս փուլում խնդիրը։ Ես ուզում եմ հիշեմ և հիշեցնեմ շատերին, որովհետև գոնե ես պատերազմի առաջին փուլերում ունեցել եմ շատ ակտիվ մասնակցություն բանակի ձևավորման խնդիրների հետ կապված։ Ասեմ ձեզ, լավ օրերից չի եղել, որ մենք ռազմական դրություն չհատարելու պարագայում իրականացրել ենք նաև ջոկատային պատերազմից հետո կանավոր բանակի ստեղծման այդ գործընթաց եղել է շատ ծանր, և եթե հիշում եք, եղել է երամսյա հավաքներ և փողոցներից արական սեռի մարդիկ բռնել և տանել առաջնագից, դա լավ օրերից չի եղել։ Այսօր այդպիսի խնդիր չկա, որտեղ մեր երկիրը գտնվում է ռազմական դրության վիճակում։ Լավ կլիներ իհարկե, որ այս փաթեթը, որը ճիշտ փաթեթ է այն առումով, որ ինքը այնուամենայնիվ անկումային տրամադրությունները կկանխի, այն միասնությունը, որը հայտարված է մեր հասարակության մեջ, դրանք ամբողջական չեն, որովհետև, բայց մեծամասամբ մեր հասարակությունը կիսում է այս ռեժիմի բոլոր դժվարությունները, պատերազմի բոլոր դժվարությունները, բայց եկեք համոզվենք, որ ամեն մի ճիշտ բան չի, պարոն Գյորգիսյան, ռազմական պատերազմի պայմաններում հնչեցնելը, դա ինչ ուզում է լինի, այն ինչ որ վերաբերվում է բանակին։ Այսօր առավոտ էլ Բաբկենը Թունյան ինձ զանգարեց և ասեց, որ մեր շատ հարգված գործընկեր էսպիսի գրառում արել, դա խայտառակություն է, դա շատ նման էր Հրանտ Բագրատյանի և մեկ մյուսների այն տեսակետներին, որ Ալիևի տեղը լինի, հիմա կհարձակվի Հայաստանի վրա։ Եվ հիմա շատ արդարացի շատերն ասում են Հրանտ Բագրատյան, դու դա որ ասեցիր, դրա պատասխանատվությունը, դրա տակից դուրս գալու ես, թե չէ։ Վերջին հաշվով պատերազմի ժամանակ հակառակորդը օգտագործում է բոլոր հնարքները, ներքին թշնամիներ գտնում են, որովհետև հասարակությունը այդքան բարոյական ամբողջական մի բանի մեջ չի, գործակալ կոչվածը դա հիվանդ մարդ է, և իրենք էլ ունեն իրենց գործակալները, և այսօր ես չեմ ուզում բոլորին նայեմ գործակալների այսպիսի տրամաբանության մեջ, բայց կան մարդիկ, որոնք ինչ-ինչ պատճառներից ելնելով հնչեցնում են տեսակետներ, որոնք վնասում են այսօրվա մեր հաղթանակների վերջնական կերտման գործին։ Միաթ հիշեք 90-ականներին ընդդիմադիր մամուլը ինչ էր գրում, ես քիչ առաջ բանն էի հիշեցնում, միաթ բարձացրեք, շատերդ երևի չեք կարդացի, Ավազարյանը հիշի, Վազգեն երբ որ հրաժարական տվեց, ժամանակ ունեցավ այդ ամբողջը միաթ կարդալու։ Մի օր ասես, դու կարդացել ես ընդհանրապես Արծվաշենից հետո, ես ինչ են անում, կամ ես ընթացքում, այդ անկումային տրամադրությունները մասսայական սերմանվում էր, դրա համար շատերը փախնում են, շատերը հլա երեխան չծնված էին փախցնում։ Այսօր այդ խնդիրը չկա, այսօր մենք իրոք միասնականություն ենք կերտում նաև այս դալիճում, կերտված է դա։ Իմ կողմից շատ հարգված պարոն Սիմոնյան, դուք շատ հրաշալի բան ասեցիք, որ ազգային ներուժը պետք է ամբողջացվի և ծառայի այսօրվա մեր խնդիրների լուծմանը, որը առաջնահերթ է պատերազմի հաղթանակի առումով։ Եվ դա մենք ես դալիճում ցույց ենք տվել։ Մենք ուզում ենք, որպեսզի ես դալիճից դուրս ել, և մենք բոլորս պետք է դա ցանկանանք, բոլորը գիտակցեն դա։ Կան մարդիկ, որոնք Ամերիկայում նստած, այստեղ իրենց հրապարակումներով, հա, անկումային ինչ-որ տրամադրություններ են
բանանում։ Բայց չեն ասում, որ այն զինվորը ինքը այս պահին հենց հիմա կրակի տակ է։ Եվ նրան այդ ռեզերվը որպեսի հասնի, նա պետք է վստահ լինի, որ ինքը գնում է այդ զինվորի կողքը կանգնելու, այլ ոչ թե տրամադրությունները փոխեն, ես իմ ինչ անեն եւ այլն։ Ես ինչ եմ ուզում ասեմ։ Սա բացառիկ պահ է։ Այս օրենքը շատ ճիշտ ենք անում, որ բերում ենք եւ պետք է սրանով ապահովենք նաեւ այն բոլոր այն խարդավանքների դեմ առնենք, որը այսօր էլ շարունակվում է տարբեր լրատվամիջոցների կողմից։ Խոսքը չի վերաբերում այն քննադատություններին կամ այն խողովակներին, վերջնաշով այդ խողովակները ոչ մեկի չի փակելու։ Խողովակների մի զգալի մասը գտնում ազգային ժողովում։ Ինչ ձեզ ցավում է բանակում թերությունների մասին, տեղեկությունները ինչ-որ sense ծածկադմփոցարում, չէ, դրանք լուծվում են շատ օպերատիվ ռեժիմի պայմաններում։ Եկեք միահամուռ հաստատենք սա, որ սա ռազմական ռեժիմի գործիքակազմի առաջեշտ մաս է, և ես կարծում եմ, որ դա կապահովի ներքին կայունությունը մեր երկրում, և ներքին կայունությունն է, որը մեզ մոտեցնելու է վերջնական հաղթանակին։ Եզրափակիչ ելույթ արդարադատության նախարար Ռուստամ Բադոսյան։ Շնորհակալություն։ Բերված նախագծերի փաթեթը ինքնանպատակ չի, այսինքն կարգավորումը կոնկրետ իրավիճակ, պատասխանատվություն է նախատեսում կոնկրետ առարկների համար։ Պարոն Թևոսյանի հարցից սկսեմ։ Պարոն Թևոսյան, բնականաբար մենք մեր իրավազրության ներքո գտնվող անձանց է վերաբերում կարգավորումը, որովհետև մենք այլ, օրինակ, ադրբեջանական լրատվամիջոցների սպոնսորդ ձևով, հա, տարածվող նյութերի դեմ պայքարելու այլ միջոցներ ունենք, ավելի արդյունավետ, ընդհանուր մեր լրատվական քաղաքականության շրջանակներում նշված սադրիչ կամ խուճապ առաջացնող տեղեկությունները արգելափակելու միջոցներով արդյունավետ կամ ոչ այնքան, այսինքն կարծում եմ չպետք է ունենանք թյուրընկալում, որ մենք ամբողջ աշխարհի լրատվամիջոցներին Հայաստանից եկող կամ Արցախից եկող տեղեկությունները հստակ կարգավորելու են, կանոնակարգելու են եւ անգամ պատասխանատվություն են կիրառելու, այսինքն եթե այդ հոտերկրյա ընկերությունը Հայաստանում չունի մասնաճյուղ, չունի ներկայացություն, չի կարող ընկնել այս կարգավորումների շրջանակներում, իսկ ձեր ասած մտահոգությունը չեմ կիսում այնքանով, որ հիմա էլ շատ լրատվամիջոցներ փորձում են այդպիսի տեղեկություններ տարածել, հոտարերկրյա նկատի ունեմ, այդ թվում օգտվելով այստեղ լրատվական գործունեությունը իրականացնողների կողմից փոխանցված տեղեկությունների հիման վրա։ Տիկին Սամսոնյանի նշվածի կապակցությամբ նշեմ, որ ոչ երկրորդ անգամ նույն առարկը կատարելու դեպքում կարծում եմ համաչափության խնդիր չունենք, որտեղ այդտեղ արդեն հստակ ընդգծվում է, որ անձը դիտավորություն ունի ինչ-որ առարկներ շարունակելու առումով, և առհասարակ Լուսավոր Հայաստան խմբակցության կողմից հնչած կարծիքների կապակցությամբ, ամփոփելով նախ մեկ բան ասեմ, որ պաշտոնատար անձանց նկատմամբ սա չի տարածվում, այսինքն կառավարության որոշմանը, որ անընդհատ հղում էի կատարում, իրենց քննադատության կամ իրենց խոսքի վրա դա ազդեցություն չունի, այդ թվում պատգամավորի, և պարոն Գորգիսյան, վերջում քրեական պատասխանատվությունը հստակ է հետևանքի համար, այսինքն կատարված առարկի և հետևանքի միջև անմիջական պատճառահետևանքային կապ կարող է պետք է լինի, ոչ թե կարող է։ Այսինքն խոսքը առհասարակ ուղղակի ազատ խոսքի կամ ազատ խոսքի սահմանափակումների, այնպիսի տեղեկություն օրինակն է բերեցի, այնպիսի խուճապ առաջացնելը, որ օրինակ, չգիտեմ, զորքերը գալիս են, դուք պետք է նահանջեք, որտեվ ունեցենք էլ նման դեպքեր, հա, այսինքն հստակ է կանոնակարգումը։ Շնորհակալություն։ Ավարտվեց հարցի քննարկումը, այժմ անցնենք օրակարգի երկրորդ և վերջին հարցին,
Քննարկում ենք իմ քայլը խմբակցության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգրքում փոփոխություններ եւ լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը հիմնական զեկուցող Էրիկ Նաստիգրանյան։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, ցեզ եմ ներկայացնում աշխատանքային օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը, որի ընդունման առայշտությունը արդեն իսկ նշվեց արդարադատության նախարարի կողմից եւ պայմանավորված է ռազմական դրություն հայտարարելու իրավիճակով։ Պետք է նշել, որ 2005 թվականից ուժի մեջ մտած աշխատանքային օրենսգիրքը որոշակի ծավալով է կարգավորում զինվորական ծառայության հետ կապված հարաբերությունները, բայց ժամանակի ընթացքում բացահայտվում են այդ կարգավորումների բացերը կամ թեր կարգավորումները։ Այս նախագիծը միտված է զինվորական ծառայության բոլոր տեսակների հետ կապված հարաբերությունները կարգավորելուն, որը առաջանում է աշխատող և գործատուի միջև կապված աշխատողին զինվորական ծառայության զորակոչելու դեպքերի։ Այսօրվա գործող մեր աշխատանքային օրենսգիրքը հստակ կարգավորում է պարտադիր ժամկետային զինվորական ծառայության հետ կապված հարաբերությունները, սահմանելով, որ գործատուն աշխատանքային պայմանագիրը լուծում է։ Մնացած դեպքերում, եթե խոսքը վերաբերում է պահեստազորային կամ զորահավաքային զին ծառայությանը, որը իր մեջ ներառում է նաև վարժական հավաքները, զինվորական վարժանքը, զորավարժությունները եւ զորահավաքային զին ծառայությունը, այս դեպքերում կարգավորումները գրեթե բացակայում են եւ գործատուն չունի հստակ միանշանակ ձևակերպումներ, ինչպես պետք է վարվի աշխատողի աշխատանքային հարաբերությունները կարգավորելիս։ Մեր նախագծով առաջարկվում է ամբողջականացնել աշխատանքային օրենսգրքի 124 հոդվածը աշխատանքային հարաբերությունները կապված զինվորական ծառայության հետ եւ դրանում ներառել զինվորական ծառայության բոլոր տեսակների դեպքում որոշակի իրավունքներ եւ պարտականություններ գործատուի համար։ Մասնավորապես առաջարկում ենք, որ հաշվի առնելով այն հանգամանքը, որ ռազմական դրություն հայտարարվելու կառավարության որոշմամբ միաժամանակ սահմանվել է նաև զորակոչ, առաջարկվում է, որ զորակոչի միջոցով զինվորական ծառայություն իրականացնելու ընթացքում աշխատողի աշխատատեղը գործատուի մոտ պահպանվում է, այդ ժամանակահատվածի համար աշխատողը ազատվում է աշխատանքային պարտականությունների կատարումից եւ սահմանվում է նաեւ, որ գործատուի եւ աշխատողի միջև աշխատանքի վարձատրության հարաբերությունները կարող են կարգավորվել կողմերի համաձայնությամբ։ Եթե մենք նայենք այսօրվա գործող օրենսդրությունը, ապա որոշակի կարգավորումներ զին ծառայող աշխատողի հետ կապված արդեն իսկ առկա են զինվորական ծառայության եւ զին ծառայողի կարգավիճակի մասին օրենքով, մասնավորապես վարժական հավաքներին կամ զինվորական վարժանքներին եւ զորավարժություններին մասնակցելու դեպքում նրա աշխատատեղը պահպանվում է, աշխատանքային ստաժը հաշվարկվում է եւ նաեւ վճարվում է աշխատավարձ, բայց դուրս էր մնում զորահավաքային զին ծառայության միջոցով ծառայություն իրականացնելը, ինչպես նաև կամավորագրվելիս զինվորական ծառայություն իրականացնելը։ Այդ իսկ պատճառով առաջարկում ենք աշխատանքային օրենսգրքի 124 հոդվածը լրացնել եւս երկու մասերով, երրորդ եւ չորրորդ մասերով, որտեղ կսահմանվեն, որ այդ հարաբերությունները կարգավորվում են օրենքով, այդ ժամանակահատվածի համար նրանք ազատվում են իրենց աշխատանքային պարտականությունների կատարումից, իսկ գործատուն համապատասխան փաստաթղթի տեղեկանքի կամ ծանոթագրի հիման վրա կարող է նաև կազմակերպել վարձատրություն, չնայած պիտի ասեմ, որ սա լրացուցիչ երաշխիք է, որովհետև օրենքով նրանք արդեն հավասարեցված են զին ծառայողի կարգավիճակ ունեցող անձին եւ վարձատրվում են։ Հաջորդ առաջարկը վերաբերում է աշխատանքային օրենսգրքի 138-րդ հոդվածին, որը սահմանում է, թե ինչ է աշխատաժամանակի կառուցվածքը եւ աշխատանքային ստաժ հաշվարկելու համար մենք առաջարկել ենք փոփոխություն, որպիսի զորահավաքային զին ծառայություն իրականացնելիս կամ կամավորագրվելու դեպքում այդ ժամանակահատվածը աշխատողի համար դիտարկվի որպես աշխատանքային ստաժի տարիներ։ Ռազմական դրության անցնելու ընթացքում դեպքում եւ կառավարության որոշմամբ սահմանված է, որ պետական կառավարման մարմինը եւ տեղական ինքնակառավարման մարմինը եւ նրանց ենթակա կազմակերպությունները
անցնում են ռազմական աշխատանքային ռեժիմի, ինչը նշանակում է, որ որոշ դեպքերում օրենքով սահմանված կարգավորումները այլևս վերաբերելի չեն կարող լինել, մասնավորապես արձակուրդից հետ կանչման ինստիտուտը վերանայում ենք ռազմական դրության դեպքերի համար։ Մասնավորապես սահմանելով, որ եթե այսօր գործում է կարգավորումը, որ արձակուրդից հետ կանչելը միշտ լինում է աշխատողի համաձայնությամբ, ապա ռազմական դրություն հայտարարելու դեպքում այս կազմակերպությունները, այսինքն հանրային հատվածի աշխատողների համար համաձայնության մեխանիզմը հանում ենք դրա հրատապությունից ելնելով։ Միաժամանակ սահմանում ենք կարգավորում, որ քանի որ իմ ժամանակը ավարտվում է, գուցե հարցերի միջոցով մյուսներին կարադառնամ, բայց միտքս ավարտեմ, միաժամանակ սահմանում ենք, որ չօգտագործած արձակուրդը հետագայում տրամադրելու դեպքում աշխատանքային օրենսգրքով նախատեսված երակի վարձատրության մեխանիզմը ռազմական դրության դեպքերում չի գործելու։ Այս նախագիծը հիմնականում միտված է կարգավորելու աշխատող գործատու հարաբերությունները եւ գործունեությունը տեղափոխվում է աշխատանքի ռազմական ռեժիմին։ Շնորհակալություն։ Հարցերի համար հերթագրում։ Անի Սամսոնյան։ Տիկին Տիգրանյան, հոդված 1-ում նշված է, որ զորահավաքային զինվորական ծառայություն իրականացնելիս, ինչպես նաև որպես զինվորական ծառայության մեջ գտնվող չգտնվող անձ, կամավորական հիմունքներով Հայաստանի Հանրապետության, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության կամ պաշտպանության ոլորտում պետական լիազորվարնի հետ ռազմական փոփոխության պայմանագրերի հիման վրա այլ երկրների պաշտպանության մարտական գործողություններին մասնակցելիս աշխատողն ազատվում է աշխատանքային պարտականությունների կատարումից, պահպանելով աշխատատեղը։ Սա իհարկե շատ լավ դրույթ է աշխատողի իրավունքների պաշտպանության համար, բայց փորձենք նաև դիտարկել հա տնտեսվարող սուբյեկտի, հա գործատուի տեսանկյունից, որովհետև թեկուզ մեկ աշխատողի թափուր տեղը կարող է խնդիրներ առաջացնել նրա տնտեսական գործունեության արդյունքի ստեղծման տեսանկյունից, նրա արտադրողականության թողարկման արդյունավետության տեսանկյունից և կարող է առհասարակ նվազեցնել նրա արդյունավետությունը։ Ինչ կարծիք ունեք այս հարցի վերաբերյալ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Ուզում եմ ասել, որ այս կարգավորումը նոր չէ մեր աշխատանքային օրենսգրքում, բայց ամբողջական չէր, մասնավորապես դուրս էին մնում զորահավաքային զինվորական ծառայություն իրականացնելու դեպքում աշխատանքային կարգավորումները, բայց որևէ արգելք չկա գործատուի համար ընդունելու փոխարինող աշխատող մինչև տվյալ հիմնական աշխատողի աշխատանքի հետ վերադարձը։ Այս մեխանիզմը նաև կամավոր զինվորագրվելու դեպքում գործում է 2016 թվականի հունիսից և մինչ այժմ չենք ունեցել գործատուների կողմից որևէ դժգոհություններ, որովհետև իրենք ուղղակի կարողանում են տվյալ ժամանակահատվածի համար աշխատանքային պարտականությունից ազատ անձի փոխարեն ներգրավելու փոխարինող աշխատող։ Արձագանք։ Շատ շնորհակալ եմ հստակեցնելու համար, որովհետև հենց դա էր խնդիրը, հոդված այնպես է գրված, որ այդ տեղը չի կարող լրացվել միջև աշխատողի վերադարձը, և դա, եթե ստացվեր օրինակ մի տնտեսվարող սուբյեկտի մոտից 5 կամ ավել աշխատող է գնում, դա արդեն կարող էր խնդիրներ ստեղծել գործատուի համար։ Շնորհակալ եմ պարզաբանման համար, այսինքն գործատուն հնարավորությունի ժամանակավորապես լրացնել և որը վնաս չի տա նրա տնտեսական գործունեությանը։ Այո, միանշանակ, և բոլոր այն դեպքերում, երբ աշխատանքային օրենսգիրքը նշում է, օրինակ, մինչև 3 տարեկան երեխայի խնամքի հարցակուրդում աշխատողի աշխատատեղը պահպանվում է, ձևակերպում է, նշանակում է, որ գործատուն ազատ է այդ աշխատատեղը տրամադրելու փոխարինող աշխատողին, այդ ժամանակահատվածում նա իր գործառույթներ չի իրականացնում և որևէ աշխատանքի խաթարում ըստ էության տեղի չի ունենում։ Դա արգելք չէ ներգրավելու նոր աշխատողի։ Աջորդ հարցը Գայանե Աբրահամյան։ Շնորհակալություն Տիգին Տիգրանյան, չափազանց կարևոր և հենց այսօր անհրաժեշտ, այս պատերազմական իրավիճակում անհրաժեշտ օրինակից ներկայացնելու համար, մեկ պարզաբանում, որպեսի նաև մեր հանրության համար շատ ավելի հստակ լինի, ձեր խոսքում ասացիք կամավորագրված
կամ զինծառայության մեջ գտնվող զորակոչված անձի գործատուն կարող է վճարել վարձատրություն, այսինքն պահպանել վարձատրությունը կարող է, թե պարտավոր է այս հստակեցումը, եթե կարելի է, շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար, եւս մեկ անգամ ուզում եմ հստակեցնել, որ զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին օրենքով արդեն իսկ սահմանված են զինվորական վարժանքների եւ զորավարժությունների դեպքում վճարման պարտականությունները։ Այս դեպքում մենք սահմանում ենք լրացուցիչ երաշխիք, եթե գործատուն եւ գործատուն կկամենա եւ աշխատողի հետ կգան համաձայնության կամ կոլեկտիվ պայմանագրով նախատեսված կլինի, որ զորահավաքային զինծառայության կամ կամավորագրվելու դեպքում վճարում է գործատուն, ապա նա կվճարի։ Սա սահմանում ենք որպես լրացուցիչ երաշխիք, որովհետեւ զինծառայության մյուս տեսակներն իրականացնելիս դա ժամկետային է պահեստած զորային եւ զորահավաքային զինծառայության դեպքում։ Զորակոչված անձինք արդեն հավասարեցվում է զինծառայողի կարգավիճակի եւ պետությունից ստանում է վարձատրություն։ Արձագանք։ Շնորհակալություն պարզաբանման համար։ Պարզապես ես վստահ չեմ, որ մինչ այս արդեն իսկ կնքված պայմանագրերում այդ դրույթը հստակ ամրագրված է, որքան գոնե ես առիթ եմ ունեցել տեսնելու պայմանագրեր նախկին իմ գործունեության վերևով, չեմ հիշում, որ նման դրույթ ամրագրվում էր, այսինքն սա կարող է նաև հետադարձ ուժ ունենալ և փորձենք գործատուների հետ աշխատանք տանել, որպեսի նաև հետագայում, բայց նաև հետադարձ ուժի սկզբունքով հնարավորություն տանք այս դրույթի կիրառմանը։ Շնորհակալություն, հնարավորություն տվեցիք եւս մեկ հարցի էլ անդրադառնալ հետադարձության մասով, որը ես չհասցրեցի ներկայացնեմ, բայց ես խոսում եմ ոչ թե անհատական աշխատանքային պայմանագրերում ամրագրված լինելու մասին, այլ կոլեկտիվ պայմանագրերով, իսկ ես շատ վստահ չեմ, որ մեր շատ գործատուներ չունեն ուղղակի կոլեկտիվ պայմանագրեր, բայց անգամ եթե չկա կոլեկտիվ պայմանագրերում եւ անհատական պայմանագրերում, իսկ մենք հիմա կարգավորում ենք օրենքով եւ այս հոդվածներին մենք տալիս ենք հետադարձություն, այսինքն այն, որ այդ ժամանակահատվածում ազատվում են աշխատանքային պարտականությունների կատարումից, վարձատրվում են դրա համար կամ կարող են վարձատրվել, եւ դա հաշվարկվում է ստաժ, այս դրույթները տարածվում են սույն թվականի սեպտեմբեր 27-ից ծագած հարաբերությունների վրա, այսինքն գործող եւ շարունակվող այդ օրվա դրությամբ հարաբերությունների վրա։ Գևոր Գորգիսյան։ Տիկին Տիգրանյան, մի գուցե մի քիչ կրկնվեմ, բայց մի քիչ ավելի հստակություն էլի խնդրում եմ։ Հենց առաջին հոդվածի 4-րդ կետում, երբ ասում եմ վարձատրությունը որոշվում է կողմերի փոխադարձ համաձայնությամբ, այդ դուք ասում եք զորակոչվածները պետության կողմից ստանալու են ինչ-որ փոխհատուցում։ Խնդրում եմ դրա չափը ասեք, որովհետև գումարը եթե կա, հասկանանք մարդիկ ինչ փոխհատուցում են ստանալու, որովհետև իմ իմանալով դա ինչ-որ չնչին բան է, իսկ ունեք արդյոք հաշվարկ, որ եթե օրինակ ընտանիքին որոշակի նպաստ նշանակվի պետության կողմից, դա ինչ կնստի պետության վրա, թե հասկանալի է, եթե այս իրավիճակում տնտեսությունն էլ է անկում ապրում եւ լրացուցիչ բեռ պարտադրել գործատուին, որ անպայման 100% սպահել չենք կարող, բայց ինչ որ ձևով նաեւ կամավոր գնացած կամ կռվող մեր տղաների ընտանիքների մասն էլ պետք է հոգտանել, այստեղ մի քիչ ավելի հստակություն կցանկանայի։ Եվ եզրափակիչ դրույթներով, ինչը նաեւ քիչ առաջ նշեցիք, որ ասվում է մեկ վարկյան, սույն իր սեպտեմբերի 27-ից հետո ծագած իրավահարաբերությունների վրա, այսինքն խոսքը վերաբերվում է սեպտեմբերի 27-ից հետո աշխատանքի ընդունված մարդկանց, թե նաև հետադարձ ուժով է սա աշխատելու և մինչ այդ աշխատողների վրա էլ է տարածվել, շնորհակալ եմ։ Պետական տեխնիկայի ձևակերպում է, ինչը նշանակում է, որ ոչ թե այդ օրը կնքված պայմանագրերի վրա պիտի տարածվի, այլ եթե այդ նորմով կարգավորվող հարաբերությունը ծագել է նաև այդ օրվա դրությամբ։ Ասենք, եթե ես ունեմ արձակուրդի իրավունք, բայց աշխատանքի ընդունվել եմ 2000 թվականին եւ վեճ է ծագել, եւ արձակուրդի հետ կապված նոր կարգավորում ենք մտցնում, այդ արձակուրդի նոր կարգավորող նորմը կտարածվի նաեւ նախկինում, ասենք, ծագած հարաբերության վրա։ Բայց եթե այստեղ հստակության խնդիր եք տեսնում եւ տարընկալում, որովհետեւ աշխատանքային խմբունք հնարկումների ընթացքում էլ երբեմն տարընկալում կար, մենք ավելի կհստակեցնենք ֆիքսեն գործող պայմանագրերից բխող։ Արձագանք։ Շնորհակալություն, ինչու եմ կարևորում գումարի չափը նաև հնչեցնելը, Տիկին Տիգրանյան, որովհետև
Երբ ես էի ժամկետային զինծառայող, այդ դրամական հատուցումը 5000 դրամ էր։ Եվ եթե մենք հիմա քաղաքացիներին իրենց մի քանի 100,000 աշխատավարձից կտրում զորակոչում ենք բանակ, եւ չգիտենք նաեւ երբ կավարտվի, տա Աստված որ շուտ մեր հաղթանակով այս ամենը ավարտվի, բայց չառաջացնենք նաեւ խնդիրներ սոցիալական ընտանիքների համար, եւ այդ ընթացքում կարեւոր է որպեսզի ընտանիքները զգան ինչ որ աջակցություն պետության կողմից։ Ես խնդրում եմ ինչեւ երկրորդ ընթերցում սա քննարկել եւ հասկանանք, եթե պետությունը ինչ բեր կարող է իր վրա վերցնել այս պարագայում եւ որևէ կերպես հարցին անդրադառնանք, որովհետեւ եթե այդ փոխհատուցումը մնացել է 5000, 6000 կամ 10000 դրամ, սա ուղղակի բավարար չէ, ես կարծում եմ, իսկ վերջի դրույթներ շնորհակալ կլեմ, եթե հստակեցումը ծրի երկրորդ ընթերցումից շնորհակալ։ Ձեր առաջարկը առաջինից երկրորդ ընթերցման ընթացքում հաշվի կառնենք, քննարկենք այդ դրամական ապահովության հետ կապված, բայց պիտի նորից խնդրեմ նայել զինվորական ծառայության մասին օրենքի 61-րդ հոդվածի 11-րդ մասը, որը սահմանում է այն ամբողջ սանդղակը եւ բանաձևը, որով հաշվարկվում են զինվորականներին տրվող դրամական գումարները։ Բայց նաեւ նշեմ, որ զինծառայության զորակոչվելու դեպքում երբեւե չի եղել մեխանիզմ, եւ նման ինստիտուտ չի գործել ընտանիքին նպաստներ այդ հիմքով, զորակոչվելու հիմքով նպաստ տալու համար։ Բաբկեն Թունյան։ Շնորհակալություն։ Նախ մեզ լսողների համար ասեմ, որ այդ սոցիալական աջակցության հնարավոր մեխանիզմների մասին շատ մանրամասն քննարկում ունեցել ենք, ես հետո կարող եմ պարոն Գորգիսյան ծանոթացնել ձեզ, չնայած դուք էլ պաշտպանության հանձնաժողովի որպես անդամ ես ավելի շատ պետք է ինձ դուք շատ պետք է տեղեկացված լինեք այդ բարձրացության չափի մասին, բայց որոշակի քննարկումներ կա, կարծում եմ պարոն Սարգսյանը նույնպես դրանք անդրադառնա։ Ես դիկին հարցս հետեւյալն է, ես կուզում եմ հստակություն մտցրեք, որովհետև շատերին է հետաքրքիր։ Հիմա եթե զորակոչվում է մարդը, մենք սահմանում ենք փոփոխություն, որ իր աշխատատեղը պահպանվում է, բայց վճարում է, այսինքն աշխատավարձ չի լինում, ինքը վճարվում է որպես զինվորական այդ ժամանակահատվածի ընթացքում, որ ինքը կլինի զորակոչի մեջ, այսինքն մենք գործատուի վրա դնում ենք աշխատատեղը պահպանելու պարտականություն, բայց վճարելու պարտականություն չենք դնում, ճիշտ է։ Զորակոչվելու դեպքում մենք գործատուի վրա դնում ենք պարտականություն աշխատատեղը պահելու, աշխատանքային ստաժ հաշվարկելու և հնարավորություն իր հայեցողությամբ վճարելու, այսինքն պարտադրանք չկա, կա հայեցողություն, այսինքն տալիս ենք հնարավորություն նաև վճարելու անկախ պետության կողմից տրվող դրամական ապահովման։ Արձագանք պարոն Թունյան։ Այսինքն դրանք փոխլրացնող են, միևնույնն է պետությունը իրեն վճարելու է, գործատուն էլ կվճարի, թե չի վճարի, այդ արդեն իրենց սեփական հայեցողության հարցն է։ Ես զուտ կրկնում եմ, որ վերջնականապես պարզ լինի այս հարցը։ Այո, պարոն Թունյան, դուք ճիշտ եք, պետությունը միևնույնն է վճարելու է, գործատուն կորոշի վճարի թե ոչ, երկու դեպքում է նրա գործողությունը կլինի իրավաչափ։ Եվ նաև, քանի որ ունեմ ժամանակ, ուզում եմ ավելացնել, որ զուգահեռ կառավարությունում քննարկվում է նաև զինծառայողների սոցիալական պաշտպանության նպաստային համակարգի հետ կապված որոշակի փոփոխություններ, նոր երաշխիքների ավելացում, եւ այս նախագծի մշակումը եղել է լավագույն օրինակ համագործակցային աշխատանքի գործադիրի եւ օրենսդիր մարմնի միջեւ։ Այս նախագիծը մշակվել է նաեւ պաշտպանության նախարարության աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության համատեղ ջանքերով, եւ հատուկ ուզում եմ շնորհակալություն հայտնել այս նախագծի մշակման աշխատանքները հաջողությամբ իրականացնելու համար մեր գործընկեր Սուրեն Գրիգորյանին։ Խնդրում եմ դրական քվեարկել այս նախագծին։ Ավարտվեցին հարցերը, կարող եք զբաղեցնել ձեր տեղը Տիկին Տիգրանյան։ Հարակից ձերկությամբ հանդես կգա աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարի տեղակալ, առաջին տեղակալ Ռուբեն Սարգսյան։ Ազգային ժողովի մեծագող նախագահ, հարգելի փոխնախագահներ, ազգային ժողովի պատգամավորներ, ինչպես արդեն մեր գործընկերը առաջի զեկոցողի կոմիտե ներկայացրած աշխատանքային օրենսգրքի փոփոխությունները մշակում պայմանավորված է սեպտեմբերի 27-ից երկրում հայտարարված ռազմական դրությամբ։ Նախագիծը մշակվելուց ազգային ժողովի պատգամավորների հետ համատեղ բական սերտ աշխատանքներ են տարվել, քանի որ կառավարության համար եւս այս նախագծի ընդունումը շատ կարեւոր է։ Հիմնական երաշխիքները, որոնք դրվել են, ստե երկուսն են, դա
զինվորական ծառայության մեկնացների համար աշխատատեղերի պաշտոնի պահպանումը և աշխատանքային ստաժի պահպանումներ։ Ինչ վերաբերում է այլ փոփոխությունների և լրացումների, դրանք ևս կապանելու են ռազմական դրությամբ։ Հարկ է նշել, որ նախագծի վերաբերյալ առաջինից երկրորդ ընթերցման ընթացքում հնարավոր է կառավարության կողմից ներկայացնել նոր առաջարկներ, որոնք ժամանակի սղության պայմաններին հնարավոր չի եղել ներկայացնել ավելի վաղ։ Եթե ավարտեցիք, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, հարցերին հատկացված ժամանակը սպառվել է, մտքերի փոխանակության համար հերթագրում։ Սուրեն Գրիգորյան, հարգելի գործընկերներ, ես առաջարկում եմ հաշվի առնելով հանգամանքը, որ հերթագրված պատգամավորները շատ չեն, մենք ընդմիջում չանենք և ավարտենք հարցի քննարկումը։ Սուրեն Գրիգորյան։ Շնորհակալություն Ազգային ժողովի մեծարգող նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ։ Ես էլ իմ հերթին ուզում եմ շնորհակալություն հայտնել աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությանը և Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության համատեղ աշխատանքի համար և ներկայացված արժեքավոր առաջարկների համար։ Ուզում եմ տեղեկացնել նաև, որ այս պահին առաջին ընթերցմամբ քննարկվող նախագծինի համեմատ առաջին երկրորդ ընթերցում կանխատեսում է, որ կընդունվեն բավականին շատ լրացումներ և որոնք կվերաբերեն թե հետադարձուժի հարցի հստակեցմանը, թե այլ հարցերի։ Այս պահի դրությամբ ուզում եմ նաև տեղեկացնել, որ պարոն Գորգիսյան, ինչպես Տիկին Տիգրանյանը ասեց, որոշակի բանաձևով է հաշվարկվում այդ գումարը և հստակ թիվ ասելը շատ դժվար կլինի, որովհետև դա կոնկրետ անձի որոշակի ուրեմն կրիտերիաններից է կախված, բայց հաստատ ձեր հնչեցրած թվերը չեն, այսինքն էականորեն դրանից բարձր գումար է։ Միևնույն ժամանակ, սակայն, չի բացառվում, որ անգամ այդ էականորեն բարձր գումարը լինի ավելի ցածր, քան աշխատողի միջին աշխատավարձը, և այո, մենք չենք դնում պարտականություն գործատուի վրա, որպիսի նա միջին աշխատավարձը այդ ընթացքում վճարի, որովհետև դա չափազանց բարձր բերք կլիներ, հատկապես կորոնավիրուսից հետո նոր, այսպես ասած, հետ եկող մեր տնտեսության համար, բայց միևնույն ժամանակ միանշանակ կարող եմ ասել, որ Հայաստանի Հանրապետությունում բիզնես ոլորտում ապագան սոցիալապես պատասխանատու բիզնեսինն է, և եթե կոնկրետ գործատուներ հնարավորություն կունենան իրենց միջոցների շրջանակներում այն ու ամենայնիվ թեկուզ այդ տարբերության չափով կամ լրացուցիչ գումար վճարել անձի հետ համաձայնության շրջանակներում, դա ավելի քան խրախուսվում է և կարծում եմ մեծ նշանակություն ունի մեր բանակի մարդունակության տեսանկյունից։ Առաջինից երկրորդ ընթերցում ես ինքս կմասնակցեմ պատասխան հանձնաժողովի քննարկումներին, խնդրում եմ նաև ձեր ակտիվ մասնակցությունը կոնկրետ առաջարկներով, որպեսզի ավելի մանրամասն աշխատանքային ֆորմատում քննարկենք։ Շնորհակալություն։ Գևորգ Գորգիսյան, Բաբկեն Թունյան։ Բարի ձեզ, հարգելի բարեկամներ, շատ կարևոր նախագիծ է կոչ եմ անում կողմ քվեարկել, ու այստեղ մի լրացում եմ ուզում անել, որ իմ կարծիքով էական է։ Երբ խոսում ենք զորակոչվածների և կամավորների մասին, այստեղ իրավական առումով որոշակի տարընթերցում կարող է առաջանալ։ Տեսեք, մարդիկ կան, որոնք իրենք գնում են զին կոմիսարիատ, գրանցվում են և հետո եթե պետք է նրանց ուղարկում են ինչ-որ տեղ, մարդիկ էլ կան, որոնց զին կոմիսարիատն է կանչում։ Ուզեմ ասեմ, երկու դեպքում էլ, եթե այդ մարդիկ համարվում են պահեստազորի ռեզերվ, իրենք համարվում են որպես զին ծառայող ու վարձատրվում են, այսինքն կամավորականների մասը վերաբերում է այն մարդկանց, որոնք զինվորական հաշվառման մեջ չեն, իրենց թիվը համեմատաբար ավելի փոքր է, այսինքն և ծանոթագիր ստացածները և չստացածները, որոնք գնում են զին կոմիսարիատների միջոցով և մի անգամ էլ սա կրկնենք և համարվում են պահեստազորի անդամ, իրենք վարձատրվելու են, վարձատրման չափերը արդեն
ավելի մանրամասնում հետաքրքիր է կարող է իմանալ։ Եվ առիթից օգտվելով նաև ուզում եմ մեր նախորդ քննարկման անդրադառնալ ու ընդհանրապես այս օրերի ընթացքում տեղեկատվական բնույթի որոշ հրապարակումների։ Մի քանի անգամ հայտարարվել է, որ եթե մեր հայրենակիցները ցանկանում են օգնություն տրամադրել, ապա ամենաճիշտ տարբերակը փոխանցում կատարելն է Հայաստան համահայկական հիմնադրամին կամ հայտարարված այլ աղբյուրներին։ Այդ մասին պաշտպանության նախարարությունն էլ հայտարարեց, այդ մասին գրեթե բոլորը հայտարարում են։ Հասկանալի է, որ անգամ այս կոչերից հետո կան մարդիկ, ովքեր անկեղծորեն ցանկանում են նյութական որոշակի օգնություն ցուցաբերել, բայց եթե կլինեն հայտարարություններ, որ բանակին պետք են այսինչ բաները, ինչ որ առանձին անձանց կողմից, ուրեմն այդ հայտարարությունները ընդհանրապես պետք է գլխանց անտասել, բանակին ինչ պետք է, պետությունը այդ բանակի կարիքները հոգում է, ու այդ են հարցն է, որը լուծվում է ինստիտուցիոնալ մակարդակով, որ չեմ կարծում, որ սրանից ավել փակագծերը բացելու իմաստ կա, դրա համար մեր հայրենակիցներին խնդրում եմ մի քիչ ավելի իրենց հրապարակումների մեջ զգուշ լինեն։ Շնորհակալություն։ Սերգեյ Բագրատյան։ Շնորհակալություն, արգելի գործընկերներ, երրորդ կետի հետ կապված ցանկանայի ուշադրություն հրավիրել զորահավաքային զինվորական ծառայությունը իրականացնելիս, ինչպես նաև որպես զինվորական ծառայության մեջ չգտնվող անձ, կամավորական հիմունքներով Հայաստանի Հանրապետության, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության կամ պաշտպանության ոլորտում պետական լիազոր մարմնի հետ ռազմական փոխօգնության պայմանագրերի հիման վրա այլ երկրների պաշտպանության մարտական գործողություն մասնակցելիս աշխատողն ազատվում է աշխատանքային պարտականությունների կատարումից, պահպանելով աշխատատեղը, պաշտոնը։ Մենք ի վերջո վերցնելով պետական հանձնարարություն, սոցիալական երաշխիքներ որպես աշխատողի չենք պարտադրում գործատուին, ինչքանով է դա ճիշտ չէ, որ Հայաստանի Հանրապետությունում պատերազմի շրջանում լինի մասնավոր ընկերություն, թե պետական ծառայություն և հանրային ծառայություն, բոլորն էլ պարտավորություններ ունեն, և եթե պետությունը փորձում է փոխհատուցել աշխատավարձի, օրինակ, միջինին մոտ կամ միջինի 75% չափով, ինչը գործատուն պարտավոր չի մնացածը լրացնելու, խնդրում են դա նույնպես որպես նոր կիրառել, եթե չի հակասում ընդունված օրենքներին, հետևաբար նաև սոցիալական պատասխանատվության, նաև համընդհանուր սերունդների համերաշխության, աշխատողների և պատերազմի մասնակցող մեր հայրենակիցների համերաշխության մտորոշ կձևավորի։ Ամեն դեպս կամավոր թողել այս իրավունքը կարծում եմ մի քիչ խտրահարույց է, և գերադասելի է, որ գործատուն նույնպես ունենա պարտավորություն, երբ լրացնի տվյալ աշխատող, հատկապես կամավոր գնացած մեր հայրենակիցները, ինչու պետք է իրենց այդ արարքը չխրախուսվի գործատուի կողմից, որպես պարտադիր նորմ, ոչ թե թողենք բախտի քմահաճույքին։ Ի վերջո բոլորն են մասնակցելու պատերազմին ձեզ բոլոր հնարավորություններով, և սա պատիվ է, ոչ թե պարտավորություն։ Շնորհակալություն։ Արտակ Մանուկյան։ Հարգելի հայրենակիցներ, հարգելի ազգային ժողովի նախագահ, ես ուղղակի փորձեմ մի հատ նորից, քանի որ ֆինանսական այնուհանդերձ թվերի մասն ենք խոսում, պարզաբանում անենք։ Երբ որ օրենքը ըստ էության և դրա հետ կապված փոխկապակցված դրույթները գայս ենք նայում, ենք տեսնում ենք, որ ինքը վերջում հանգեցնում է պետական պաշտոններով, այնտեղ ըստ բնագավառների կա ազգային անվտանգության ծառայություն, պաշտպանության նախարարություն, և այդտեղ ֆիքսված է դրույքաչափեր։ Հիմա ինչքան կլինի իհարկե կախված է ֆիքսված պլյուս հավելյալ բախադրիչներից, ընդհանուր միջև քանի հերթափոխանում և այլն, հա, այսինքն մեծ բազմությունից, բայց առնվազն մենք ներքևի սահմանափակումը կարող ենք ֆիքսել, և դա 1.4 գործակիցն է, պարոն Գորգիսյան, եթե բացեք այդտեղ տեսնեք, կտեսնեք 66140-ը կբազմապատկեք 1.4-ով, կստանաք մոտավորապես 92596 դրամ, սա կեղտոտ աշխատավարձը կլինի, կամ այս դեպքում աշխատավարձ չէ, պետության կողմից աջակցության չափը, դրան գումարում ենք ինչ, գումարում ենք այն, որ այս օրենքով ապահովում ենք ստաժ, այսինքն որնա գործունեության հավելյալ արդյունք այս օրենքին թուման, հա, ստաժը հաշվարկվում է, աշխատատեղը պաշտպանվում է, և նաև ըստ անհրաժեշտության բիզնեսը կարող է այս գումարը, եթե գտնում է այդ աշխատողը իր գործունեության ընթացքում ավելի շատ արժեք է ստեղծել, քան պետության կողմից տրամադրվող
աջակցության չափը նա եւս կարողանում է հավելյալ այս մասով օժանդակություն կամ աջակցություն ասել։ Եվ ես մի բան էլ կուզենայի ասել, իմ գործընկերը խոսեց, օրինակ ինչի ենք մենք այս նույն սոցիալական փաթեթների համատեքստում սահմանափակվում համահայկական հիմնադրամով, այսինքն հորդորում ենք քաղաքացիներին եւ սփյուռքահայերին հիմնականում մեր հայրենակիցներին միջոցները ուղղել համահայկական, այլ ոչ թե 1000 դրամ, որտեղ համահայկական հիմնադրամը ինքը միտված է կանխելու այն բոլոր հնարավոր զոհերը, որոնք որ կարող են լինել, այսինքն այս ծախսային ուղղությունները միտված են կանխելու։ Միջդեր 1000 դրամների հիմնադրամը ըստ էության միտված է եղած բացական դժբախտ պատահարների կամ դեպքում, հա, այս մասով փոխհատուցում տալու։ Հետևաբար մեր կարծիքով ավելի նպատակահարմար է այս միջոցները ուղարկել կանխելուն, եւ եթե Աստված մի արածի ինչ որ դեպք է լինեն, ապա պետությունը այս բանն էլ այնտեղ բավականաչափ ռեզերվ ունի, որպեսզի կարողանա փոխհատուցի։ Շնորհակալություն ուշադրության համար։ Եզրափակիչ ելույթներ, պարոն Սարգսյան, ավելացնելու բան չունեք, Տիկին Տիգրանյան։ Եզրափակիչ ելույթ, Հերիքնաս Տիգրանյան։ Հարգելի գործընկերներ, շնորհակալություն շահագրգիռ քննարկման համար։ Պարոն Մանուկյան, ձեր շնորհակալություն այդ հաստատուն բազային թիվը հնչեցնելու համար, որից նաև ըստ կոչումների եւ ծառայության ստաժի բարձրանում է դրամական ապահովման գումարի չափը։ Պարոն Բագրատյան, անդրադառնալով ձեր դիտարկմանը, թե ինչու գործադիրը չի դերվում պարտավորություն, պիտի ասել, որ այս պարագայում մենք փորձել ենք հավասարակշռել գործատու աշխատող իրավունքներն ու պարտականությունները եւ ավելի չվաթարացնել գործատուի վիճակը, մանավանդային դեպքերում, երբ որ իր աշխատողը ոչ թե զորակոչային զինծառայություն է անցնում, այսինքն պետության կանչով է ներկայանում, այլ կամավոր է զինվորագրվում ծառայություն իրականացնելիս։ Եվ որովհետև աշխատավարձի վճարումը կատարած աշխատանքի դիմաց տրվող վարձատրությունն է, շատ տրամաբանական է, որ չկատարած աշխատանքի դիմաց վարձատրություն որպես այդպիսին չի ակնկալվում, բայց որպիսի տրվի հնարավորություն բարի կամքի դրսևորման, այդ դեպքում ձևակերպումը տրվել է, որ կարող են կողմերը համաձայնել աշխատավարձի շուրջ, բայց եթե նրանք չգան որևէ համաձայնության կամ գործատուն չվճարի, ապա որևէ օրենք չի խախտի, որովհետև պետությունը որպես սոցիալական պետություն իր պարտականությունը զորակոչվածի հանդեպ արդեն իսկ կատարում է։ Եվ ուզում եմ ևս մեկ անգամ հիշեցնել, որ առաջինից երկրորդ ընթերցման ընթացքում որոշակի ավելացումներ, լրացումներ կլինեն նաև պետական մարմնից ստացված առաջարկությունների հիման վրա, կապված աշխատանքի ռեժիմը տեղափոխելու ռազմական դրության ռեժիմի եւ դրանով պայմանավորված որոշակի իրավակարգավորումներ։ Շնորհակալ եմ բոլորիդ, ակնկալում եմ դրական քվեարկություն։ Շնորհակալություն, Տիկին Տիգրանյան, հարցի քննարկումն ավարտվեց, հարգելի գործընկերներ։ Եվ այժմ պետք է քվեարկենք։ Քվեարկում ենք։ Քվեարկության է դրվում վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում լրացումներ կատարելու մասին և գից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 71 դեմ 0 0 0 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում իմ քայլը խմբակցության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգրքում փոփոխություններ եւ լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 85 դեմ 0 0 0 որոշումն ընդունվել է։ Այս պահից սկսած 3 ժամ ունեք հարգելի գործընկերներ գրավոր առաջարկների համար, որից հետո գլխադասային հանձնաժողով ևս 3 ժամ կունենա, որը պարտադիր չի, որ օգտագործի, որից հետո կլինի երկրորդ ընթերցում։